Պրեզենտացիայի հիմնական իմաստը նրա շուրջա, որ ոնց անենք, որպեսզի մենք ավելի էֆեկտիվ ու ավելի պրոդուկտիվ լինենք կոդ գրելուց, որ մի դեվելոպերը, մի 5 դեվելոպերի OpenAI-ի չափ գործ կարողանա անի ու իր գործից ինքը հաճույք ստանա։ Հիմա ինչ է նշանակում declarative? Declarative կոդը, այսինքն ինքն իրան բացատրող կոդը, այսինքն ինքը ասում է, թե ինչ է անում այս կոդը, ոչ թե ոնց է կոդը ամեն ինչ անում։ Օրինակ, եթե մենք գրում ենք for loop-երով ինչ-որ իտերացիա ենք գրում array-ի վրա, այդ մենք գրում ենք, թե ոնց ենք մենք իտերացիա անում այդ array-ը, ոչ թե գրում ենք, որ իտերացիա արա։ Հիմա ընթացքում ես 3 տարբեր տեսակի կոնցեպտների հետ կծանոթացնեմ, որոնք շատ ամենօրյա գործիքներն, ասենք որոշ լեզուներում, որտեղ որ ֆունկցիոնալ ծրագրավորումը առաջնային է, այդ optional-ներն են, Java 8-ի streamer-ն են ու observable streamer-ն են։ Իրանք բոլորը ֆունկցիոնալ ծրագրման աշխարհից են։ Բայց մինչև այդ որոշակի primitive-ների մասին ասեմ, որոնք որ ասենք իրանք, ասենք ոնց որ օբյեկտն է մեր մոտ, այտենց իրանք primitive բաները, այս հասկացում են macro ֆունկցիաներ, high order function, մոնադներ, ուրեմն հերթով ամեն մեկը կբացատրեմ։ Հա, սկզբի համար ովքեր են Java 8-ից արդեն տեղակ, ծայր բարձրացրեք, լամդաներ գրել, որ կարթա հասկանաք ինքը ինչ, ահա, սա։ Այսինքն այս ուղակի, որովհետև այն մարդիկ, ովքեր որ լրի նորմալ է, կարող է Java 8-ով են ինչ-որ մա կոդ գրել, որ շանս չեն ունեցել Java 8-ով մի քիչ ավելի կոմպակտ գրել, որսի անց համար անհասկանալի չէ մեծ մասը կոդի այս պրեզենտացիայի, կարճ հակեր դասեր։ Java 8-ից սկսած մենք կարանք շատ ավելի հակերջ գրենք, այսպեսի անանիմնի մեկ ֆունկցիայով, եթե հնարավոր արտահայտել մեկ ֆունկցիայով որևէ մի օբյեկտ, մենք դրա փոխարեն արդեն ունենք լամդաներ, որոնք ֆունկցիա են։ Ու Java-ի compiler-ը, երբ որ իրան compile անում, ինքը ֆիզիկապես իրան սակում է static ֆունկցիա։ Այս image-ը, որովհետև ես վերջես եմ զբաղս այդը, ուրեմն լամդաները չնայած compiler-ը ունի static ֆունկցիաների, բայց այն դեպքում, երբ որ ունես capturing lambda, այս թեմայից դուրս է։ Ուղղակի որպեսզի իմանաք, capturing lambda-ն որն է, երբ որ դու ունես դրսում որևէ փոփոխական, ու այստեղ lambda է փոխանցել, որը refer-ը անում դրսի ինչ որ երևույթի։ Այդ դեպքում չի կարա static ֆունկցիան refer-ը, չէ՞, local ինչ որ մի հատ բանի memory։ Այդ դեպքում էսի հաստատ պետք է իմանաք, որ օբյեկտ է ֆիզիկապես, ինքը անոնիմնի class-ի instance-ը դառնում։ Այսինքն, եթե դուք ունենք ինչ-որ performance critical code, որտեղ այդ ձևի lambda ունեք, երբ անգամ կարելի է մտածել, ինչև է ձևի բան գրելը։ Հիմա ինչ բանն է macro ֆունկցիա։ Macro ֆունկցիան, այսա շատ հասարակ օրինակով կարելի է տեսնել։ Այն ֆունկցիանը, որը ցանկացած paragraph-ում, երբ որ իրան նույն արգումենտը տալիս ես, լրիվ նույն ձևի է պահում իրան։ Այդ կոչվում է macro ֆունկցիա։ Ունի իրական շատ կարևոր կոնցեպտ է ֆունկցիոնալ ծրագրավորման մեջ, որովհետև իրանց համար, ու ընդհանրապես ծրագրավորման ոլորտում հիմա ավելի ու ավելի կարևոր է դառնում դետերմինիզմ ասվածը, որ եթե դու կոդդ մի անգամ աշխատացրել ես, ապա ինքը միշտ նույն ձև իրան պետք է պահի, անկախ ամեն ինչից։ Մի անգամ ստուգեցիր, այդպես է իրապահում, ու ոչ մի չպետք է փոխվի կախված միջավայրից, ինչ-որ վերսիաներից եւ այլն։ Այս լոգինգի հետ կապված, էլի թեմայից դուրս, օրինակ առաջ, երբ որ մենք լոգ ենք գրում այդ ձևի, ինչն է ծրավատ, չէ՞։ Այստեղ օրինակ եթե մենք string ենք ինչ-որ գրում, այդ string-ի օբյեկտը սարքվում է։ Անկախ նայած այդ log-ը մեզ պետք է գալի, ինքը log անել էր, թե չէ, ճիշտ է։ Դրա համար մարդիկ ինչ էին անում, գրում էին if debug is enabled, նոր այս կոդը։ Պարզա, որ եթե if-ը մտներ, նոր այս string-ը ընդհանրապես instance-ը կսարքվեր, ճիշտ է։ Այսինքն եթե դու production-ում կոդ ես աշխատացնում ու leak-ը tracer-ն ես log արած, ֆիզիկապես եթե production-ում դու trace level չես միացնում, այս բոլոր string-երը չգիտես ինչի սարքվում են։ Ինչը ճիշտ չի։ Այս դեպքում ինչա կատարվում։ Երկու անգամ ենք ստուգում, որտեղ մի հատ էլ ենք ստուգում debug enable թե չէ։ Մի հատ էլ ինքը իր մեջ է ստուգում։ Այսինքն այստեղ մենք լուծում ենք քնթիրը անիմաստ ինչ որ օբյեկտներ instance անելու, այսինքն ես computer argument-ը մենակ այն դեպքում եթե անհրաժեշտ է, բայց փոխանը երկու հատ if ենք անում։ Հիմա սկսած log4-ի երկրորդ վերսիայից մարդիկ, երբ որ lambda-ները արդեն եկել են,
նոր API-ը են ստեղծել, որի միջոցով կարաս դու այսպես lambda փոխանցես իրան, ու ինքս lambda-ն աշխատացնի մենակ այն ժամանակ, երբ որ են debug-ի մեջ if-ը անցել, այսինքն debug mode-ը enable-ն արած։ Այս դեպքում դու ոչ մի if չես ավելորդ ստուգում ու lazy ամեն ինչը computer-ին։ Բայց այդ Log4j-ի երկրորդ վերսիայից սկսած, որը իտեր մի 10 անգամ ավելի արագ է, քան թե սովորական Log4j-ը, բայց disruptor աշխատում։ Հիմա ինչ բանա higher the function-ը։ Դուք բոլորը հաստատ պատահել եք։ Օրինակ սթրիմերում, եթե տեսնում եք map, reduce կամ spark-ում, որտեղ որ տեսնում եք ցանկացած բան, որը ընդունում է ֆունկցիա որպես արգումենտ կամ վերադարձնում է ֆունկցիա, ինքը higher order function-ն է։ Այսինքն ինքը վերցնում է ինչ որ լոգիկայի կտոր, ինչ որ մի բան անում իր հետ ու վերադարձնում է այլ ինչ որ կոդի կտոր։ Դա մի երկրորդ level-ի բարձրության ֆունկցիա է։ Այսինքն դու իր հետ աշխատել ավելի բարդ է։ Օրինակ, այս կոդը կարծես հասկանալ մի քիչ բարդ է, բայց երբ որ իրան այսպես գեղեցիկ օգտագործում ես, շատ ավելի հաճելի է։ Այսինքն ֆունկցիոնալ ծրագրավորման մեջ շատ ակտուալ է իրան ամենտեղ օգտագործում են երկրորդ, երրորդ աստիճանի ֆունկցիա, օրինակ, ֆունկցիա, որին ֆունկցիա է տալի, որը վերադարձնում է մի հատ ուրիշ ֆունկցիա ու այնպես խառը լիքը բաներ։ Այդ ֆունկցիաները իր հերթին է ուրիշ ֆունկցիա կարող ստեղծի։ Եվ այլ ֆունկցիոնալ ծրագրավորման այդ ամեն ինչ ինչի մասին որ այսօր խոսել ենք, իրենք բոլորը մոնադ են։ Optional-ը մոնադ է, stream-ը մոնադ է, observable-ը մոնադ է։ Մոնադի մոնադը տալիս է մեթոդներ, որոնք high order function-ներ են, որոնք օրինակ մեր stream-ի դեպքում map, reduce, այդ ամեն ինչ high order function-ներ են, իսկ stream-ը instinct-ian ինքը իրանով մոնադ է։ Մոնադների մասին շատ չեմ խոսում, ինքը իրական մաթեմատիկական լուրջ base ունի իր background-ում, բայց ինքը ժամանակատար է ու բարդ է հասկանալը։ Ասենք optional-ներից։ Ֆունկցիոնալ ծրագրավորման մեջ նալը այդ փորձանք է, որովհետև իրանք սարքում են այսպես pipeline-ներ, այսպես monad-ա, որը այսպես method-ից method-ներ են chain-ը արած իրար վրա, ու եթե այդ chain-ի մեջ որևէ տեղ commit null pointer-ը եղավ, այն մնացած այն ամեն ինչ ինչ որ դու նախատեսել էր պետք աշխատի, չի աշխատի։ Մեր մոտ նալները շատ ակտուալ են ու մենք OOP-ում լրիվ նորմալ է ամենտեղ null checking-ներ անել են։ Այդ խնդիրը իրանք լուծել են optional-ների միջոցով։ Optional-ը ընդհանրապես հասարակ wrapper-ը մի հատիկ value-ի վրա, որը immutable-ա, այսինքն optional-ի հետ ցանկացած գործողություն վերադարձնող ուրիշ optional, ասենք final-ը, final-ը։ Ու հիմա թե ոնց են իրան օգտագործում։ Ինքը monad-ը։ Առաջ մենք այս զրի կոդ ենք գրում, ճիշտ է։ Այսինքն հիմա ենք ասենք կոդ գրում։ Ինչ բան, ստուգում ենք null չի, ինչ որ մի բան ենք անում, հետո այս առածի վրա ենք ստուգում null չի, ստուգում ենք անցավ մեր condition-ը, թե չէ, նոր ինչ որ մի բան անում ենք այդ օբյեկտի է, ճիշտ է։ Հիմա մարդիկ չեն ուզում էլ տենց անել։ Իրենց զզում են այդ ձևի կոդից, ու այդ ձևի կոդը ստիպում է ձեզ այս ամեն ինչը կարդալ, որ հանկարծ այդտեղ սխալ չլինի, այդտեղ ինչ-որ սխալ չլինի, ունի ինչ-որ բան առած չլինի, որ կոդը ճիշտ լինի, որ ընդհանրապես հասարակ մի հատ գործողություն անելու համար։ Այս դեպքում մենք ասում ենք, որ հնարավոր է, որ նալ լինի, եթե նալ չի, map արա, արա այս ինչ բանը, հետո filter արա այս ինչ ձևով, եթե այդքանից հետո, ասելով որսի պատկերացնենք ոնց են իրան օգտագործում, ցանկացած բան, ցանկացած օբյեկտի method, որը կարող է նալ վերադարձնի ֆունկցիոնալ աշխարհում, ինքը պետք է վերադարձնի optional այդ տիպը։ Այսինքն հասկացություն չկա, որ նալը normal convention-ը, եթե նալը եկե, ուրեմն դա նշանակում է չկա։ Չկա նշանակում optional պետք է, եթե optional չես վերադարձնում, նշանակում է հաստատ նալ չպետք լինի։ Այդ էս մոտեսնա։ Հիմա, քանի որ այդ ձևի կոդ են գնում արդիք, շատ դեպքեր ունի, որ դու օրինակ map-ը անում ինչ-որ մի բան, չէ՞, օրինակ էս map do something-ը վերադարձնում ուրիշ optional-ը։ Ստացվում է, որ commit կստացվի հաջորդ քայլին optional of optional of-ը դե։ Որպեսզի այդպեսի բան չստացվի, flat map-ը իր իմաստը բոլոր տեղերում նույնն է, համ stream-երում, համ observable-ներում flat map-ը ինչ անում։ Ինքը վերցնում է մյուս եկած արգումենտով եկած optional-ը ու այն թազա optional-ի մեջ չի վրափանում, այլ հենց իրան է օգտագործում։ Իսկ flat map-ի իմաստը էդ։ Իմաստը էս է, որ եթե դու ունես method, որը արդեն optional-ով աշխատում, դու flat map-ով ես իրան դերսում, ու լիշանակում ես իրուն չեն անել, որ սա ամեն ինչը աշխատի։ Հիմա այս կոդի լավը ի՞նչն է։ Այս կոդի մեջ գրած ամենը քեն ինչ որ կոնկրետ գործի հետ կապ ունի։ Դու չես տեսնած ոչ մի if, if-ի մեջ ինչ որ կոդի կտորներ, որոնք որ դու գիտես flat map-ի ինչ անում, դու գիտես filter-ը ինչ անում, ու երբեք պետք չի իրոք այս ստուգես տարածքը կամ ինչ որ մի բան կատ էտեր թե չէ։ Ու շատ ավելի ինտերնալի է, որովհետև ինքը համարը բառացի նույն բանը ինչ որ դու բառով կբացատրես ինչ ես անում։ Ահա։ Flat map-ը բառացի ինքը ուշնելով բառացրեց ինչ որ հենց հիմնական ուշնելը հետ եկավ։ Ահա։ Ու ենթադրենք ինքը filter-ն աշխատացնում, ինքը դա ուշնում վերադարձում։ Ինչ ժամանակ կա դա filter
filter optional չի վերադարձնում, filter-ը boolean predicate-ա վերցնում քեզանից, ֆունկցիա է, որին value-ն տալիս է, ու այդ ֆունկցիան ասում է իրան, անցա filtering-ը թե չէ։ Լավ, իսկ եթե դենց մի քանի հատ բան կաչի, որոնք ինչ, հետականացան optional-ը վերադարձնելու։ Հա, բոլորի flat map-ով։ Flat map-ը բարվի։ Ինչպես։ Ստիպած փլետ։ Հա, այն flat map-ը ինչ որ բաթ բան չի։ Ինքը որ կոդը բացակ, իրականում optional-ի կոդը եթե բացենք նայենք, ինքը շատ հասարակ բան է։ Optional-ները շատ JIT compilation friendly են։ Այսինքն, այս կոդը երբ որ compiler-ը վերցնի, երբ որ JIT-ն տեսնի, որ այս method-ը դանդաղ աշխատում, ուզենա compile անի, compiler-ը տեսնում որ այս object-ը երբեք method-ից դուրս չի փախնում։ Հետևաբար ինքը կարող է ինչ ուզի իր հետ անի, կարող է յուղի ուրիշ կոդ տեղադրի իր հետը, որը նույն գործը անում է։ Ու ինքը մեծ ամասամբ անում է, եթե դուք հենց ստանդարտ library այս optional-ը օգտագործեք, ինքը 99% ով օպտիմայզալն դառնում է մի հատ կոդի կտոր, որը հենց 0-ով գրած if else-երի անում է։ Բայց խնդիրը ինչու՞ն է, Java-ում optional-ը ոնց որ ձևական բնույթ է գրում, որտեղ մենք ունենք legacy code, մենք ունենք map, օրինակ map interface-ը մեր մոտ վերադարձնում է get, եթե անում ենք ինքը կարա վերադարձնի null, ու գեր դոկումենտացիա գրած է, չէ՞ որ կարա value null լինի, եթե key-ի համապատասխան value չկա։ Այդպեսի բան չկա ֆունկցիոնալ ծրագրային մեջ։ Կամ method, եթե դու map-ի վրա ասես get, ինքը քեզ կվերադարձնի optional, որովհետև կարող է չկա այդ key-ի տակ այդ value-ը։ Java-ն այդպես չի անում, Java-ն չի կարա փոխի այդ method-ի բառնակցությունը ու այս պահից սկսած optional-ներ լինեն։ Դրա համար մենք շատ դեպքերում ստիպած ենք ինչ-որ hacker անել։ Հիմա ես այն տարբերակը թե ոնց են սովորաբար մարդիկ օգտագործում optional-ը, ասենք 0-ով չեն սարքում մեծ ամասամբ։ Օրինակ, ինչ որ map ունես, իրանից find-ես անում մի բան, բայց ինքը optional-ը վերադարձնում։ Դու ես արդեն optional-ի method-ներ են հատկացի, որ էսի Java-ի բան չի, այսինքն մեր դեպքում Java-ի այս դեպի method չկա, որ optional-ը վերադարձնում։ Ինքը null-ը վերադարձնում։ Հիմա optional-ի usage-ը ճիշտ էս է։ Oracle-ը կարող է principi ավելացնել օրինակ map-ի վրա get optional method, օրինակ այդ նման էս կոդինով էր, օրինակ map-ը կոդինում կարող վերադարձնի ինքը, այլիշ ինքը վերադարձնում է nullable type, որովհետև նույնիսկ ինքը null safe լեզու, ինքը nullable-ը վերադարձնում, որովհետև կարող չկա key-ի տակ value-ն։ Ինչ եմ անում, ես մի հատ method եմ ավելացրել, օրինակ get mandatory, ինքը կամ exception-ը թռցնելու կամ էլ ինձ լրիվ ոչ null value-ը վերադարձնել, որը այդ շատ ավելի հեշտ աշխատել է։ Կարեն ենք ավելացնում ես ձեր մեթոդ, բայց չեն ավելացնում արդիք։ Իմաստը ինչու՞ն է, չնայած որ ստանդարտ library support tool-ը ա, ու դա պատճառը հասկանալի է ինչա tool-ը, որտեղ չեն կարող backward compatible պետք ալինեն։ Դուք եթե ուզում եք այդ null safety-ի հարցը լուծեք, դուք պետք է իրան օգտագործեք, այսինքն պրոստը մտքի մեջ պետք է հիշել, եթե ես որևէ ինչ-որ ինֆորմացիա ունեմ, որը մեթոդի call-ից հետո կարա null վերադառնա, ապա ես optional-ը վերադարձում։ Ու այլ այդտեղ հարց չի առաջանում, կարո՞ղ էս null լինի, null checking անեմ թե չէ։ Էսի Kotlin-ի օրինակ Kotlin-ի պես լեզվում դու կարաս այսպես multiple map-ը, այս ոնց որ Java-ի հաշմապը լինի։ Ինքը պրոստը wrapper interface-ը, ինքը լրիվ հաշմապը է։ Կարաս դու ասես, որ գիտես ինչ, սա այդ հետո ես ուզում եմ որ հաշմապը այս դեպի method ունենա։ Get optional։ Այս դեպքում ինչ անում։ Optional of nullable this key, որը nullable, այսինքն nullable type-ը։ Ոնց որ Java-ի null record բանը։ Ու դրանից հետո դու կոդի մեջ կարաս ասես հանգիստ map-ին ասես get optional։ Հիմա ուրիշ case-ը, որ optional-ը իրան չի արդարացնում։ Օրինակ, եթե մենք այն նախորդ կոդի մեջ, որ if else if, չէ, if-երով sense մտանք մի երկու level ու consume արեցինք, հիմա մի հատ else ավելացնենք, optional-ը չի թույլ տալի մեզ այդ ամեն ինչը անել։ Java-ի util optional-ը դու պետքա այսպես մի հատ բան անես, այս filter-ի pool-ում հաճախ այսպես սկսես imperative կոդ գրել, այսպես if-երով else-երով, որ ես գործը անես։ Ինչի՞, որտեվ Oracle-ը որոշել է, որ ինքը if present-ից void պետքա վերադարձնի, ոչ թե իր reference-ը։ Եթե իր reference-ը տար, մենք կարող ենք անենք if present ու stug-ենք ինչ ենք անում։ Շարունակենք։ Այսինքն, կարճ կոնկրետ Java util optional-ը նրա համար է, որ այս ձևի կոդ մենակ էլ ձևի if ինչ որ մի բան չկա, if այս nested if-երից ազատվելու համար է։ Մի բան ստանալու շեղվանք, Java util optional-ը ավելի գեշացնում է կոդը։ Կամ կարաք դուք շատ հանգիստ ձեր optional-ը գրեք, որը շատ հեշտ է ու բացարձակ պրոբլեմատիկ չի։ Օրինակ, ես ավելացել եմ հիմա սա, հետո if present-ը վերադարձնում է իր բանը, իր նույն optional-ը։
If present S ara, if not present S ara. Ու S pipeline-ը կոչվում։ S pipeline-ը ցանկացած փուլում ես կարամ else մտցնեմ, ոնց որ սովորական if else-երի մեջ, չէ՞։ Ասենք երկրորդ level-ում else-ը կուզում մտցնեք, այդ else S if not present-ը կգրստեք, ասենք։ Կամ ինչ որ ըստ ձեր անորոշության ինչ որ մեթոդներ եք ավելացնում, օրինակ, ինչ որ optional-ը եք այդ argument-ով, մեթոդի մեջ եք։ Դուք չգիտեք, ինքը present-ը present չի, բայց նա ասեք, ուզում եք default value-ը եք, եթե ինքը present չի, որ շարունակի։ Եթե present չի, վերցրու ես value-ը կամ lambda, որը compute-ը անում այդ value-ը, կաշխատի մենակեն դեպքում, եթե ինքը present չի։ Եվ այլն, այս երի բանը չկա Java-ի optional-ը, ու քիչ տեղեր կա։ Բայց օրինակ ես ինքս կոդի մեջ շատ եմ նկատում, ինձ դա պետք է գալ։ Ես ուզեցել եմ optional-ը օգտագործել, ես հասկանում եմ իր իմաստը, բայց տեսնում եմ կոդը ավելի գեշ է, ինքը իր նպատակին չի ծառայում, ինքը պետք է կոդը internal-ից արի, այսպես։ Կարթաս բարը կարթաս ինչ անում ես կոդը, չխորանաս ինչ որ if-else-երի մեջ։ Հիմա լավ կողմը optional-ը ամենակարևորը declarative-ը կոդը սարքում, internal-ի է շատ սարքում, դու ավելորդ կոդ չես տեսնում։ Ու շատ քիչ ժամանակ է ծախսում ինչ որ կարդալու վրա, թե ինչ արեց այս կոդը։ Immutable-ը, որը լավ է, եթե դու ունես concurrency անես, share անես այդ բանը, ասենք ինչ որ optional share անես մի քանի բաների մեջ, միևնույն է, իրանց հետո ասենք մի քանի thread, մի հատ optional-ը վերցնեն, ինչ իր հետ անեն, արդեն լրիվ ուրիշ object-ներ են իրանք ելնելու։ Git friendly-ա, այն իմաստով պատճառներով, safe to use in parallel։ Մոտավորապես ամեն ինչ ինչ որ այստեղ գրած է, արդեն բացատրեցի։ Հա, null-ը, null-ը ենք փորձանք են։ Նույնիսկ ամենալավ տեստավորված կոդում ինչ որ մի հատ null pointer-ը թռնում, մեր Java-ի ամենա սիրած ամենաշատ հանդիպող problem-ն է null pointer-ները։ Որտեղ իրանց բռնելը շատ դժվար է, ու դու լիքը անիմաստ if-եր ես գրում։ Մի բանը null check ես անում, պետք է chain of method-ների հետ գնաս, դու ես կարող արդեն ոչ էլ ստուգել այդ ինքը ձեր չի որ null-ը լինի, իմաստ չունի էլ null check անել։ Բայց 90%-ը ինչ են անում, ասենք լավ, նավսեքի արի մի հատ էլ if-տնը։ Ուզում մի բանը մի 8 անգամ null check արում։ Հա, կարճ իմաստը optional-ը ցանկացած բան, եթե մեթոդից կարա վերադառնի nullable optional-ը։ Եթե դուք ուզում եք functional approach-ը օգտագործել, streamer։ Հա, optional-ները ենք շատ primitive բան են, իրանց ֆունկցիան մենակ ինչ որ if else-երի use case-ներն է cover-անում, ճիշտ է։ Մենք այնտեղ ունենք լիքը collection-ների այդ գործ, collection ինչ որ transformation-ը ենք անում, սարքում ենք map, այդ map-ից մի երկու բան ժողում ենք, sort ենք անում եւ այլն եւ այլն։ Այդ ձևի բաների համար մենք ունենք հիմա stream։ Stream-ից ինչ է պետք մեզ իմանալ։ Stream-ը երբեք որևէ memory չի պահում իր մեջ։ Ինքը ընդհանրապես reference ունի source-ը, դա դեպի source-ը տվյալների։ Օրինակ, ինչ որ array կարա լինի կամ ինչ որ collection կարա լինի, կարող չի iterable-ը ինքը։ Ինքը ոչ մի տվյալ չի պահում ու երբեք այդ տվյալը modify չի անում։ Համենայն դեպքում default JDK-ի streamer-ը երբեք չեն անում։ Բայց դուք կարող եք zero-ով ձեր կոդ գրեք, որ անի։ Հիմա մենք սա էսի լրիվ տիպիկ Java-ական կոդ է, չէ՞։ Ինչ որ array ունենք, չգիտեմ, ուզում ենք ինչ անենք այստեղ։ Ամենաերկար տողի uppercase վարիանտը վերցնենք, ճիշտ է։ Տեսեք, պետք է ժամանակ տանես, կարթաս ասվենաս ինչ այս անեն, ինչ անում։ Գտնում ենք ամենաերկարը, ֆիլտրում ենք, հա, ըստ երկարության ֆիլտրում ենք, վերջում uppercase ենք անում, ճիշտ է։ Ջիմպերին զզվում է ձերի կոդից։ Մենք էլ ենք զզվում, բայց ստիպած գրում ենք։ Հիմա մարդավարի լեզվով եթե ասանքը գրենք, ինչ կլինի, ասենք list string array, այս list-ից stream-ը հասել էր գրած, չասեցի։ Մենք ուզում ենք 20 տարից կարճ բոլոր բառերը գտնենք իրանից ամենամեծը ու իրան uppercase արած տանենք։ Հասարակ գրածա։ Filter, տալիս ենք մի հատ method, որը վերցնում է string, ասում է, եթե իր երկարությունը 20-ից փոքր, ուրեմն true։ Հետևաբար այս string-ը կանցնի հաջորդ քայլ։ Եթե չանցնի, ես ինքը անիմաստ ինչ-որ գործողություններ չի անում։ Այստեղից կոմպարատոր եք օգտագործում, որոշում ենք մյուս string-երի հետ ամենաերկարը, այստեղից կստաց արդեն մենք մի հատիկ value ունենք։ Map ենք անում to uppercase ու էսի արդեն optional-ը։ Ասենք էս max-ը վերադարձում է optional-ը։ Այսինքն դերքն է, որ օրինակ Java-ը էս API-ը քանի որ նոր է ու optional-ն Java-ի stream-երը իրար հետ են եկել, իրանք արդեն optional-ն են օգտագործում։ Այս max-ը վերադարձում է option-t։ Option-t-ն էս value-ն։ Հիմա էսի օտեն օպշնալի մապը, նոր որ ենք տեսան։ Ինչ անում, վերցնում է string-ը uppercase-ը անում, if present, էս ինչ գործ արա։ Բայց օպշնալը սահմանափակ է, նկարագրած պատճառներով։
Այսինքն եթե օրինակ դու գնաք ինձով, ձեր օպշնալը գրեք, որը շատ ցենտրալ աշխատում, ինքը մի քիչ ինկոնսիստենտ հանելու է ձեւի դեպքերի հետ, բայց այս ձեւի դեպքերին անկեղծ իմ հետ համարել չեմ պատահում, այս ձեւի ինչ որ բան ունի։ Հա, streamer-ի support-ը եկելա default method-ների շնորհիվ, Java-ից սկսած մենք ունենք default method հասկացություն, այսինքն մենք կարող ենք իմպլեմենտացիա գրենք interface-ի մեջ։ Ինչի համար այդ դիպեք, այդ շատ կարևոր է։ Քանի որ մենք ունենք legacy code, ու այդ legacy code-ը մենք չենք կարող փոխենք, բայց այդ կոդին extend արած ինչ-որ interface-ներից։ Մենք հիմա կարող ենք այդ interface-ները զարգացնել, ավելացնենք method, ինքը չի ծխի ոչ իմանալ հին version-ներից, բայց հին կոդը արդեն կունենա թազա functionality։ Ինքը միշտ չի որ optimal կլինի, չի գիտեմ ինչ, բայց օրինակ այս թույլա տալի մեզ, որ գրենք, այսի list-ի մեջից է։ Հիմա list interface-ը, որի ժառանգած array list, չգիտեմ ամեն ինչ, չէ՞։ Ինքը ունի արդեն այս ձևի method stream, որը այս boilerplate-ը մերտեղ անում է, ասում է stream support, stream արա այս literator-ը սարքում եւ այլն։ Default method-ները, որը պատկերացնում ինչ կարևոր դեր է խաղում, էլի։ Հա, նույն բանը մի քիչ ավելի սիրուն method reference-ներով, ոնց ոչ մի ինչ որ ավելոր կոդեր համարա չկա, համարա pseudo կոդ է դրած։ Հա, հիմա ամենակարևոր բաներից մեկ, այս պրեզենտացիայի վերնագիրը առաջ concurrency level 3 էր։ Մենք սկսել ենք concurrency level 0-ից, երբ որ ընդդեմ assembler-ական level-ներում էինք, թե ոնց է բանը աշխատում, volatile եւ այլն։ Հետո հելանք մի քիչ վերև, սովորական այնտեղ local բաներ, հիմա էսի երրորդ level-ն է համարել, որտեղ մենք ոչ մի բան չենք անում, մի հատ method ենք կանչում ու այնտեղ գազանավարի parallelism-ն է լինում։ Այս ես նախորդ պրեզենտացիայում բացատրել եմ, concrete completer-ներով, for joint filler-ով են ամենագազան բանը, որ եթե դուք ուզենաք զերով իմպլեմենտ անեք concurrent ինչ-որ algorithm-ը համար, իրանցպես չեք կարող հաստատ իմպլեմենտ անել։ GPL-ը այնտեղ խզվարա։ Պարզապես բան ասեմ, էլի դեռ կդերասել։ Այդ parallel-ը, որ օգտագործում է, դի նկատի ունեն, ասած, որ ինքը իրականը կպնում է մի հատ fork join pool-ի, սաղ GVM-ի մեջ մի հատիկ, էլի, ու եթե դու կանկարծ իր մեջ երկար execute-ելով բան։ GVM-ի թե, հա, GVM-ը։ Per GVM մի հատ է, էլի։ Եթե հանկարծ իր մեջ ինչ-որ բան դնեք, որը որ երկար է execute-ելնում, ձեր application-ը պրոստը կապ։ Ինքը այն տիպի ազդելու ձեր application-ի վրա, որ կարող է ընդեղ garbage collector-ն էլ սկսի նեղվել։ Այն ձեր Java-ական մաքուր ինչ-որ job-եր, որ դու կյանքում չեք նկատի իրանք կան, էլի։ Այսինքն for join pool-ը դա իսկ մի հատ pool-ը, որը ունի ձեր processor-ների processing unit-ների չափ, օրինակ եթե 4-ը յադրոյա processor-ը, ինչ որ Intel-ի processor-ը, որի մեջ hyper-threading կա, ապա 8-ը processing unit ունեք։ For join pool-ը ունենալ է 8 հատիկ thread։ Ու եթե հանկարծ 8 հատիկ thread-ի մեջ դուք ինչ որ նենց երկար բան անեք, որ thread-երը չհանգստանան, արագ չբրծնեն այդ գործից, օրինակ network IO անեք, չգիտեմ, HTTP-ի զաբրոս անեք։ Էդի sense լրվեցնելու է։ Ու հետո ասել եք Java-ն ինչ դանդաղ լեզու է։ Արեք մեր փոխանցումը միջև օգտագործելու, այսինքն ինչ անելու, սա thread-ը օգտագործել է միապես։ Չէ, for join pool-ի ամբողջ էֆեկտերից է մեկը այն, որի դու կարաս իր for join task տաս, որը կծրվի սա thread-երով մեկ, սա processing unit-ներով մեկ, այս հատիկ task-ը իրան տալի, որը հնարավորակից է ու stream-ի այս task-ը, հենց այդ ձևի task-ա։ Ոնցա կտենա։ Ու ինքը քիչի լիքը սա processor-ը իր իմաստը իրա գիտեք ինչ է ոնց աշխատում։ Եվ որ դու parallel ես կանչում, ինչ որ մի հատ գործ է իրան ընդնում, այդ գործը ինքը ցենս վարքյանական ծրմա սա processor-ի վրա միանգամից։ Ու փորձում ես սա processor-ով միանգամից այդ գործ անի ու միանգամից իրան հանգստանա։ Իա աշխատելու սկզբունքը նրա վրա, որ ոչ թե ինքն ինչ-որ չգիտեմ բան անի, իր էֆեկտիվության իմաստն է, որ ինքը ամեն ինչ այնքան արագ անում, որ դու շատ բան իր վրա շփրտում ես, մեկը ինքը չի ներողում։ Բայց դու չպետք է network IO իր վրա անես, որտեղ network IO-ն գործ չի անում, բայց նստած սպասում է, բլոկ անում thread-ը։ Այդ ուրիշ թեմա է, բայց հիմա stream-ը արդեն այդքան հասարակ կլաշի, ինքը մի քիչ ավելի բարդ է, բայց ինքը տալիս է մեզ համարը բոլորը high order function-ները, որոնք մեզ պետք է մեր առօրյա այս VAT կոդը փոխարինելու համար։ Map սովորական ոնց է վերցնում, ինչ որ ֆունկցիա է apply անում, map-ը այդ մի հատ ֆունկցիա, որը ձեր հիմիկվա type-ը վերցնում է, ինչ որ любой ուրիշ բան ավերադարձնում։ Դրանից հետո stream-ը ձևափոխվում է stream of at muse type-ի։ Flat map-ը նույն բանը, եթե այս map-ը վերադարձեց ուրիշ stream, ապա flat map-ից հետո ոչ թե նույնալակ stream of չգիտեմ ինչ, այլ նույնալակ ուղակի stream։ Ինչ flat map-ի իմաստը պետք է պատկերացնենք, էլ ինքը այդ ճյուղավորվող stream-ը սարքում է սովորական stream։ Եթե մենք observable-ների մոդել ունենք, բանի մեջ ունենք, ամենտեղ ունենք։ Ընդհանրապես map
flat map, reduce, չգիտեմ, filter, սրանք համարասաղես մոնադներում կան, բոլորի մեջ կան, օպշնալներում։ Ես չեմ այս մեթոդների մեջ խորանալու, ես ինձ բանով դուք ցանկացած այդտեղ Google-եք, չգիտեմ, ամեն article բացատրելու է շատ լավ, թե այս ամեն մեկը ինչի համար է ոնց է աշխատում։ Փոխարեն ես մի քիչ այնց բաներ ասեմ stream-ի մասին, որը կարողա դուք դժվար գտնեք։ Ինչ որ default ձևեր կա stream ստանալու, բայց ենթադրենք դուք ունեք, չգիտեմ, ասենք ձեր specific կարիքների համար ունեք ինչ որ երկչափանի matrix, այդ երկչափանի matrix-ը ինչ որ specific algorithm-ը sense ուզում եք քայլել stream-ի մեջ, stream-ի տեսքով, չէ՞։ Չկա այդ ձերի stream-ը այդ գործանա, պետք է կարողanak այդ կոդը գրեք, թե նորից այն վատ կոդը գրեք։ Հիմա եթե հանկարծ ձեզ տես բան պետք լինի, ինչ եք անում։ Ուրեմն stream-ի սախ ոնց որ architecture-ն հիմնվում է այս երկու կոմպոնենտի վրա՝ splitter-ը ու reference pipeline-ը։ Splitter-ը դա n-ը, ինչը որոշում է թե ոնց ես դու քայլում source-ի հիշողության վրա։ Այսինքն splitter-ի interface-ն ենք մենակ ձեր տալիս, իսկ reference pipeline-ին ընդհանրապես մոտիկ չեն գալիս, այստեղ շուտ կախարդական կոդ էր գրած։ Հիմա splitter-ը ինչ արյունից ներկայացնում։ Ինքը ունի sense մի 400 method, ինքը ոնց որ մի քիչ advanced iterator-ա։ Iterator-ը ի՞նչ անում, ուղղակի has next ունի ու next ունի, ճիշտ է։ Այսինքն իրանով ուղղակի մի հատ thread-ի մեջ կարաս քայլես ինչ որ array-ի վրա։ Բայց մենք այստեղ parallelism ունենք, ուզում ենք կարողanak ամեն ինչ շատ արագ անենք, դրա համար splitter-ը ենք հորինը, իհարկե ինչ որ ճիշտ լոգիկային շատ մոտիկ չի, բայց ինքը ի՞նչ անում, ինքը հնարավորություն ունի try split անելու։ Այս try split-ը, երբ որ fork join pool-ը օրինակ որոշեց, որ ինքը ուզում է մի հատ fork սարքի այս հիմիկվա job-ից, ինքը կանչվա try split, ու պետք է իրան տաս լրիվ ուրիշ splitter-ը, որը ուրիշ էլեմենտներա տալու իրան, այս մյուս splitter-ը ուրիշ էլեմենտներ։ Այսինքն գործը կիսես try split-ն ու estimate size-ը concurrency-ի համար են։ Characteristic-ի մեջ կխորանանք։ Իսկ try advanced-ը հիմա մի հատ օրինակով ցույց կտամ։ String կարակցարկեք i0-ով, այսինքն ձեռնա որ բրուչնո եք, ասեմ որոշել եք hard code անենք ու խորանանք մեջը։ Splitter-ը դուք եք գրում, իսկ parallel-ը ինքը էլ արդեն որոշում եք։ Parallel կարա լինի այդ stream-ը թե չէ։ Հիմա ենթադրենք մենք ունենք ինչ-որ array, հաջորդականություն այդ ձևի թվերի։ Ու հասարակ բան ենք ուզում, ուզում ենք այդ stream-ի մեջ ոչ թե հատիկ-հատիկ քայլենք սրանց վրա, այլ զույգ-զույգ, 1 2-ը, 3 4-ը, 5 6-ը եւ այլն։ Custom logic գրենք։ Պարզ է, այսի շատ ավելի բարդ բան կարա լինի։ Կարող ունենաք, չգիտեմ, leak stream of streamer կամ ինչ-որ լրիվ ուրիշ բաներ ու լրիվ custom logic-ով։ Ես շատ հասարակ օրինակ եմ ցույց տալի, որը ուղղակի հենց ձեզ ձևը ծանոթացնի։ Try advanced method-ի implementation-ը, օրինակ ոնց արվում։ Try advanced-ը վերցնում է consumer, որը այսի մենք ենք որոշում ինչ տիպ պետք է լինի։ Օրինակ, այս stream-ը list yet tp-ա։ Այսինքն այդ երկու էլեմենտառոց array-ը մեր մոտ list է, երկսայզանի, երկու size-ով։ Այսինքն այս սրա արդյունքում մենք ստանում ենք list այս սրա։ Հա, հիմա իրա try advanced ենք implementation-ը, ուրեմն try advanced method-ը վերադարձնում է boolean, այս boolean-ը իրան ասում է, եթե ինքը false-ա, ապա ես էլ այլևս element չունեմ, որ դու consume անես։ Ու ինքը արդեն դուս է գալիս stream-ը terminate արվում։ Իսկ եթե true-ը վերադարձնեմ, նշանակում է էսի ինչ որ անում ես այն pipeline-ով շարունակի, բայց ես էլի ունեմ։ Ահա, հիմա հասարակ լոգիկա են գրում։ Մեզ reference pipeline-ը այս consumer-ը տալիս է, այս consumer-ը այնա ինչին որ մենք այն filter ենք տալի, բան, այս այդ consumer-ները։ Մենք այս action-ին պետք է ասենք action accept հա ISTP value։ Դե ոնց եք այդ լոգիկը գրում, այս մեթոդը լրիվ լավական։ Ինչ ես դեպքում մենք մի հատ array-ը սարքում, որտեղ հաջորդ batch-ը պետք է array-ը լինի։ Ենթադրենք այստեղ մեր grouping-ի size-ը, որ երկու հատանոցն է, որտեղ գրել ենք, ի՞նչ ենք անում։ Այս նախորդ splitter-ը, որը այն սովորական stream-ի splitter-ն է, ցանկացած stream-ի վրա կարա կանչեք get splitter-ը, ինքը ձեզ կվերադարձնի իր splitter-ի source-ին, էլի ոնց որ։ Իրան ասում ենք երկու անգամ fra, երկու անգամ element վերցրու ու ավելացրես batch-ի մեջ, այս array-ի մեջ, այս ցիկլը բացնելուց հետո երկու հատ element-ը հայտնելու սրա մեջ։ Ու մենք արդեն action-ը կերպսում ենք երկու հատանոց array։ Այսի այն մեջ թազա stream-ն է արդեն։ Վերադարձում ենք հազմոր, այս հազմորը չեմ գրել։ Այս վերադարձումը այս նույն splitter-ը try advanced-ն է, տեսեք, այս սրա try advanced-ն է։ Այս assignment-ը կարելի սրա, ու այս հազմոր, եթե այս source splitter-ը բրծելա, մենք էլ ոչ իման չունենք։ Այս ուղղակի օրինակը, որսի պատկերացնեք, ոնց կարեք այդ custom logic-ը դուք գրեք։ Ձեզ կարող ասախ կյանքներին մոտ պետք չգա։ Բայց եթե պետք գա, կարող կանեք։
Ահա հիմա characteristics-ը ինչ բան է։ Այն characteristics-ը շատ մի հատ հետաքրքիր բան։ Օրինակ, եթե ենթադրենք մենք ունենք hash set, չէ՞։ Set ունենք։ Մենք գիտենք, որ set-ի մեջ դուպլիկատներ չկա։ Այդ ինչ որ characteristics-ա է, որը կարող է մեզ օգնի մեր կոդի մեջ ինչ որ բաներ ավելի օպտիմալ անել։ Կամ օրինակ մենք ունենք sorted map։ Մենք գիտենք, որ ինքը sort-ի դա, մենք գիտենք, որ ինքը map-ա եւ այլն, ինչ որ բաներ գիտենք իր մասին։ Կամ կապշունի կա հասարակ list-ը լինի, որը order դա։ Կամ իր մեջ դուպլիկատներ չկա, այս set-ի դեպքում distinct։ Եվ այլն, այս characteristics-ների մասին պետք է ինչ որ ձևի տեղակ պահել stream-ին։ Թե չէ ինքը չի կարողանա ճիշտ իր գործը անել։ Ահա, հիմա ինչն արա Oracle-ի ժողովուրդը, մի հատ շատ հետաքրքիր տրիկեր օգտագործել մի քիչ low level-ի աշխարհից։ Ուրեմն, երբ պահում են ընդհանրապես մի հատի field, integer tipi, characteristics, բանով ստանում եք իրան։ Բայց այս integer-ը 4 byte-ա, ամեն byte-ը 4 bit-ա, չէ՞։ Լիքս ինֆորմացիա է հասարակ բուլիոնները պահելու համար, մեկ մեծ բե չի integer իրականը։ Մենք կարող ենք ամբողջ ինֆորմացիան, այս 4 հատ boolean flag-ը պահենք մի հատի integer-ով։ Ուրեմն իրական շատ հզոր մոտեցում է։ Օրինակ պատկերացրեք, դուք ունեք ինչ-որ object, իր մեջ կա 5 հատ field։ Ու ինքը concurrent thread safe պետք է լինի։ Դուք loop-ի պահի access ունենալուց, դες պետք է որ synchronize լինեք այս field-երին ոչ մեկ ձեր չտա եւ այլն։ Եթե դուք օրինակ կարողanak այս registry-ի տրյուկ անեք ու մի հատ field լինի, integer-ն էլ atomic-ա GVM-ում։ Նույնիսկ long-ն է atomic, որտեղ ոչ մեկ էլ 32 bit-անոց համակարգիչ չի օգտագործում։ Integer long primitive-ները atomic են, այսինքն եթե դուք երկու հատ thread միացնեք ու ինքը volatile int լինի, սկսեն իրանք increment անել, ինքը ճիշտ է ամեն ինչ աշխատելու։ Ոչ մի synchronize, ոչ մի lock, ոչ իման չեք անել։ Էլ չեմ ասում, որ ինքը քիչ memory-ա զբաղեցնելու, էլ չեմ ասում, որ այս մի հատիկ integer-ը միշտ է գնալու cache line-ի մեջ։ Երբեք չի լինելու cache miss։ Նու կարող եմ իմաստը չգիտեք այդ ինչ բանը, բայց շատ դեպքում օրինակ object ունի մի քանի հատ field, չէ՞։ Դու կարող ուզանաս մի հատ այս field-ին access ունենաս, մի հատ այս մյուս field-ին, մի հատ այս field-ին, ու եթե ինք երկու thread-ի մեջ են, սկսելու են այս երկու thread-ը կռիվ անել իրար հետ, բայց իրականում ինք լրիվ տարբեր memory-ի են access ունենում։ Մի խոսքով այս մոտեցումը, որ հիմա դուք այստեղ տեսնում եք, էսի որոշ դեպքերում, ասես, չգիտեմ, 10 անգամ, 100 անգամ ասես performance-ը բարձրացնում, ախված ինչ տեսակի usage-ա։ Եթե դուք այդպես մի հատ object ունեք, որը հնարավոր կլինի sense բան անել, memory-ն optimize-ը անում, concurrency-ն ահավոր հեշտացնում, լիքը բան շատ հեշտացնում է։ Սրանք ընդհանրապես field-ը get set-ը այնպես պետք է գրել sense hexadecimal-ներով ու վերջ։ Դրանից հետո էլ սովորական Java-ի կոդը գրում։ Այսինքն դեռ 32 հատ է տես բան flag-ը ավելացնելու։ Չէ, 32 հատ չի, կոնկրետ այս դեպքում իրան 8 հատ flag-ա պետք, 8 հատ characteristic-ա կա։ Չէ, բայց հետագայում էլ ռոզենն ավելացնեն flag-ը։ Հանգիստ, հանգիստ։ Օրինակ այս նույն մոտեցումը հիմա օգտագործվում է Java 9-ի մեջի թազա string-ի մեջ։ Թազա string-ը հնարավորություն ունի byte array-ի պահելու, ոչ թե character array-ի։ Քանի որ character array-ի մեջ integer-ներով է, չէ՞, ու նախ մի խոսքով byte array-ով կարելի է իրենց compress-արած բան, շատ ավելի քիչ memory օգտագործել, քան թե char array-ով։ Մենակ ինչ որտեղ flag պետք է պահեն, չէ՞, թե էսի byte array-ով string-ը, թե character array-ով string-ը։ Այդ flag-ը իրենք այդպես մի հատ մխել են մի հատիկ, այսպես field-ի մեջ, ու այդտենց binary ձևով վերցնում են։ Այս նույն բանը կարելի է shift-ը բանը ու արվում է։ Ահա, հիմա այս գործողությունը գիտեք ինչա։ Չէ՞, binary or-ը։ Ինքը ինչ անելու, երբ որ լավ, այստեղ ես մանանամ ասեմ ցույց եմ տվել։ Այս եթե մենք վերածենք binary-ի, այս bit-եր են ապրում։ 1 1 1 ոչ մի անգամ այս characteristics-ները նույն 1-ի վրա չեն։ Ճիշտ է։ Այսինքն մենք սա սախ հիշողությունը կարող այս story-ի մեջ պահենք։ Պատկես քանի հատ կարող ենք։ Մեզ ընդհանրապես 8 հատ է պետք, մեզ լրիվ հերիք է 2 հատ bit-ը, f byte-ը։ Մենք կարող ենք այս քանի մեջ տեղավորվենք։ Ինչ կողքի sense են դասավորը հիմա։ Հիմա երբ որ այն օրը անենք, երբ որ այս գործողությունը անենք, այս տակի, այս ամեն ինչը լցվելու է ու դառնալու է sense 1 1 1 1 1 մի հատ տողի վրա։ Դու կարաս միշտ է մի հատ integer-ից այդ սախ state-երը ստանաս, կա flag-ը դրածա թե չէ։ Այս շատ հետաքրքիր տրյուկ է, որ ես տեսա առաջ անգամ բան չի հասկանում, բայց հետո հասկացա, շատ հետաքրքիր էր։ Ահա, հիմա օրինակ, էսի ինչի համար է պետք գալի։ Օրինակ, եթե դուք stream-ի մեջ գրել եք ինչ որ բաներ եք գրել եւ այլն, sort եք գրել, չէ՞։ Sort-ը գրել, բայց այնտեղ characteristics-ներում ինքը տերն է, որ 1-ը դրած այդ sort-ի դա, ինքը ոչ մի չի անում, ինքը արդեն sort-ի դա։ Կամ ենթադրենք այս sort-ից հետո ինչ որ մի հատ բան է գրել, որը խառնում է այդ sort-ը։ Այդ characteristics-ը դրվում է 0-ով։ Այսինքն, էսի մի հատ մեխանիզմ է, որ միջոցով ինքը այն ինչ որ կարելի է իմանալ այդ collection-ի մասին, այդ source-ի մասին, պահում է։ Այլ ավելի շատ, քան թե մենք երբեւե օգտագործում ենք, էլի։
Օրինակ, այս սորտը նայում է այդ սորտի ֆլագին, այնտեղ ֆիլտրը ուրիշ բան է նայում, չգիտեմ, տարբեր տեսակի օպերատորներ տարբեր բաներ են նայում, դուք կարող եք հանգիստ գտնել մի քիչ Google-ով։ Հետևություններ։ Streamer-ը, ես streamer-ի այդ forjoin pool-ի ասպեկտը չեմ խորացել, բայց իրականում այնտեղ մի հատ այս հսկայական գործ արած, այդ հասարակ կետ parallel-ը, այն մի հատ հզորագույն գործ արած այնտեղ, որպեսզի maximum performance ստանաք։ Stream-ը շատ-շատ հզոր, օպտիմիզացված ու effective, համ memory տեսանկյունից, համ performance-ի տեսանկյունից մի հատ գործիք է, որը մեզ թույլ է տալի այդ collection-ների, map-երի հետ գործը սարքել մի հատ չեն։ Հիմա ռեակտիվ ծրագրավորում։ Հարցեր կա՞ Streamer-ից։ Ուրեմն մի քիչ իր պատմությունը ծանոթացնեմ։ Ուրեմն ռեակտիվ ծրագրավորումը սկսվել է ժամանակ ինձ Microsoft-ում։ Էրիկ Մայերն է, ոնց որ իր պապան ինքն է ստեղծել ու իր հետ իր բեքգրաունդում մի հատ լուրջ մաթեմատիկա, կոչվում է դուալների թեորիա։ Չեն կորանել այդ ձեռարը մեջ, մենք պրակտիկ բաներից ենք էսով խոսալու ու ինչքանով, որ զվարճալի չի, Microsoft-ը այդ մարդուն դուրս է հարավիր է գործից, ձեզի մարդուն, հետո է ինքը իհարկե թանճարը հայտնի դարը, ու ինքը ձեզի բանը ստեղծել, Reactive Streams, հա, Reactive Streams project կա, որ ասենք բացիք սենց Reactive Voice-տակ, չխառվեք իրար, Reactive Streams այդի մի հատ interface-ների collection-ը, այդի specification-ը, թե ինչ պտի լինի Reactive programming-ի, ոչ մենք reactive string specification-ը։ Իր իմպլեմենտացիաներից մեկը ընդհանրապես Rx Java-ն է։ Java 9-ում կամ 10-ում մենք ունենալու ենք հենց մաքուր օրակելական իմպլեմենտացիա, որը կոչվում է Flow API, ու է իրան գրումը Dagli-ն։ Dagli-ը ոչ որ բանա գրում, շատ լավ է գրում։ Մենք ելքի բանը չինա։ Հիմա Rx Java-ի մասին, որը այսօր խոսել ենք, ընդհանրապես մի հատ իմպլեմենտացիա է, ընդ որում Rx Java-ի 1.մյուս բոլոր վերսիաները իրանք այս չեն իմպլեմենտանում, այսինքն իրանք ստանդարտին չեն ենթարկվում, իրանք լրիվ ուրիշ մեթոդներ ունեն, բայց Rx Java-ի երկրորդ վերսիայից սկսած դուք արդեն կարող եք իմանալ, որ իրանք իմպլեմենտանում այս Reactive Streams-ը, ու այդ նշանակում որ հիմա եթե դուք օրինակ օգտագործում եք Rx Java, մի ուրիշ պրոյեկտում օգտագործում եք Spring Reactor կամ ինչ-որ մի ուրիշ իմպլեմենտացիա, իրանք իրարից շատ հանգիստ խոսալու են, այդ է նշանակում այն։ Հա, Java-ինում, հա, ճիշտ է, Java-ինում։ Java-ինում հենց հիմա ինքը արդեն feature complete վիճակում կա իմպլեմենտացիա Flow API-ի տեսքով։ Հիմա իր պրիմիտիվների մասին։ Ուրեմն observable reactive stream-երի 4 հիմնական տիպերն են։ Observable-ը, որսի պատկանս է, դա մի հատ asynchron data source-ը, որը անկախ ձեզանից ժամանակի տարբեր պահերին emit-անում վալուն էր, ճառագայթում այն ինչ-որ դատան էր։ Հիմա տիպիկ մեր մոդելը, լավ, այս մյուսներին էլ ասեմ, մյուս սլայդերը մի հատ ասենք խոսանք։ Observer-ը դա այն client code-ն է, որը observer-անում այդ data-ին։ Օրինակ, ես ինչ-որ ֆունկցիա ունեմ, որը սպասում է տվյալի գալուն, ես observer-ն եմ այդ observable-ի։ Subscription-ը դա contract-ն է, երբ որ ես subscriber-ն լինում ինչ-որ observable-ի, ես ունեմ subscription, ես կարող եմ subscription-ի object-ը օգտագործեմ, ցանկացած պահի որոշեմ, որ օրինակ էլ պետք չի, ինչ չի հետաքրքրում, unsubscribable-ն է։ Subject-ը ինքը մի քիչ advanced բան է, ինքը համ observable-ը, համ էլ observer-ը, իմաստը կտեսնեք հսա օրինակի վրա։ Հիմա շատ կարևոր բան observable-ների մասին, որը որ միակ բանն է, եթե երևի թե որ պետք է ասես հիշեք ու ընդունեք, մինչև այս մենք երբ որ ծրագրավորում ենք, մենք մի հատ պակասող բան ունենք, մենք ունենք, ասենք, single item-ները միավոր ինֆորմացիա ստանալու համար ունենք gate data, վերադարձում ինչ-որ տեղ, ճիշտ է։ Array-ի համար ունենք iterator, collection-ներ, ինչ-որ asynchron գործողության համար ունենք feature, future-ին վերցնում ու ինչ-որ ժամանակ հետո blocking լինում, ստանում ենք այդ տվյալը, բա ինչ պետք անենք, եթե օրինակ դա stream-ա տվյալների, ոչ թե մի հատիկ տվյալա, այլ լիքը տվյալա, գալիս է։ Այդ դեպքում ես պետքա AS տիպը, observable T, ես նշանակում ոնց որ collection, բայց asynchron collection, այդ T տիպ է լիք։ Հիմա observer-ի մեթոդների մասին։ Մենք հիմնական մեթոդ օգտագործում ենք ռեակտիվ ծրագրավորման
մոտեցումները մենք ստեղծում ենք տարբեր տեսակի օբզերվերներ։ Այսինքն հենց այն կոդն է, որը մենք գրում ենք, որ թե բիզնես լոգիկան այստեղ ենք գրում։ Այստեղ գրած է on next, այսի երբ որ observable-ը նոր item-ը մեզի տալի, մեզի տալիս է տեր, մենք ինչ-որ մի բան ենք իրեն տամ, մենք ենք որոշում։ Մեզ տալիս է throwable, եթե ինչ-որ մի վատ բան կատարվի, ինչ-որ error-ը ճանապարհին թռե ու ինքը մեզ տալիս է method-ի call-ի տեսքով, ինչ-որ exception-ներ չի թռնում stack trace-ով, եթե մենք այստեղ իրան handle չանենք, նոր ու մեզ տեղակապահի պահում, թե complete-ա այս stream-ը տվյալների, թե չէ։ Օրինակ, մենք օրինակ բազային կարող ասել ենք, որ գիտես ինչ գնա, ինձ այս թվից այս թիվը, այս ինչ տվյալները stream-ը։ Այդ կարող է հանգիստ observable ինչ-որ այդ տվյալը լինի, ու ինքը երբ որ վերջանում է, ինքը պետք է մեզ տեղակայի, որ մենք սկսենք processing-ը անել։ Այսի օրինակը, ունես ինչ-որ observable, subscribe ենք լինում, տալիս ենք մեր observer-ին, այս string-ը ուղղակի օրինակից է, բայց ինչ տիպ ուզում ենք, կախված է ձեր use case-ից։ Ու սկսում ենք implement անել այս method-ները։ Ավելի հակիրճ ձևով այս տեսքը ունենում կոդի մեջ։ Հիմա օրինակներ տպենք։ Subscription-ը ցանկացած բանի subscribe լինելով մենք ստանում ենք subscription։ Ինքը պետք է գալի, եթե դու գիտեք, օրինակ, ինչ որ մի հատ shortcut ունեք, որ գիտեք, այս ինչ պահից, այս value-ից հետո ինձ պետք է unsubscribe լինի, ինձ պետք չէ ստանամ դա։ Այդ տվյալը ընդ որում հետաքրիր բանը այստեղ այն է, որ observable-ը ինքը տեղակ է իր subscriber-ներից, ինքը գիտի ովքեր են subscriber-ը, ու եթե կարիք լինի, օրինակ, եթե ոչ մի subscriber չկա, ինքը կարող է ընդհանրապես ոչ մի գործ չանի։ Հա, հիմա քանի որ այստեղ մի քիչ concept ուրիշ է, observable-ը դա thread չի, ինքը ինչ-որ stream-ը, տվյալների հոսք է, ինքը անպայման չի thread-ը լինի, կարող է շատ observable-ներ մի հատիկ thread-ի մեջ աշխատեն։ Այդ ամենը նկարագրելու համար իրենք եկել են այսպես հասկացան, որը կոչվում է marble diagram։ Հիմա այստեղ որը ի՞նչ է։ Այս սրանք էլեմենտները, որոնք որ edit են եղել, on next-ն են սրանք։ Այսինքն on next-ը կոչվում ամեն մեկի համար, որ այս value-ն տալիս է մեզ։ Այս նշանակում է, որ error-ը կատարվել, terminate-ը եղել։ Այս նշանակում է normal-ը, թե on complete-ը կանչվի։ Ընդ որում RX Java-ի հետ սպեցիֆիկացիայի մեջ է մտնում այն, որ դու չես կարա եւ հաջորդականը sense-ը մեկ կամ ավել on next, հետո կամ error կամ on complete։ Չի կարա համ error on error լինի, հետո իրենց հետո on next լինի կամ on complete լինի եւ այլն։ Եթե տենց բանը լինում, այդ նշանակում է սխալ իմպլեմենտացիա կա ներսում ու այդ լրիվ ուրիշ պատմություն։ Բայց դուք, երբ որ client code-ը գրում, դուք գիտեք, գարանտիան ունեք, որ on next-ներից հետո եթե սանցից մեկը եղավ, այլ ուրիշ բան չի գալու ձեզ։ Դուք կարող ձեր կոդը արդեն ըստ դրա գրեք։ Հա, երբ որ observable-ի օպերատորը գրվում, օրինակ flip, չէ՞, մենք ցած պատկերում են իրան, էլի, ասենք, այս մի observable-ը մենք իրար վրա գրել ենք cat flip, ինքը ինչ ասարկում, շուրա տալի ցանկացած element։ Այս տեսանելի ձևով է, ասենք, ինչ որ գրաֆիկական հասկանալու համար հեշտացած է։ Հիմա օրինակ use case observable-ների ու պատկերացնենք մոտիկ ոնց են իրանով ծրագրավում։ Ինքը շատ քանի ինքը ասած application wide գաղափար է, այսինքն ինքը method-ի մեջի հարց չի, որ method-ը մի քիչ սիրում գրենք, ինքը սա application-ի workflow-ը կարա միացած observable-ների chain-ը լինի, ու իրականում ինչ-որ map արեցի, ինչ-որ մի բան արեցի, գրեցի բազայի մեջ եւ այլն եւ այլն։ Իրանք այդ ամենը օրինակ այստեղ mouse click-ի օրինակ է բերած, որ ունես mouse-ի այսի clicker-ի stream-ն է, ինքը ինչքան click արի մինի հատիկ element-ը, ոնց անենք, որ ստանանք double click-երը մենակ, կամ triple click-երը, չէ՞։ Մի քանի հատ օպերատոր ենք կանչում, ձևափոխում ենք տարբեր տեսակի observable-ներ ենք ստանում, ու ստանում ենք այսպես վերջում մի հատ ուրիշ observable, որը լրիվ մեր ուզած բանն է տալիս։ Այն մի թանուն value մենակ double click եղա, triple click եղա եւ այլն։ Ու էս մոտեցումը, որ ամեն ինչը stream-ա, իրականում բավականին իմաստալից է, որտեղ մեր սաղ ծրագրավորման գործը կարելի է կարճ նկարագրել, որ data վերցրինք, ինչ-որ մի բան արեցինք, տվեցինք ուրիշ data։ Ամեն ինչը էտա։ Գրեցինք բազայում, թե ինչ արեցինք, ամեն ինչը գալիս է դրա։ Ֆիլտրը նույն լոգիկան է։ Վերցնումա, մենակ կլորնեն է թույլ տալի, որ անցնեն, մենք արդեն ունենում ենք լրիվ ուրիշ observable, որը մենակ կլորոից է բաղկացած։ Take եւ այլն։ Այս ընդ տարբեր տեսակի օպերատորներ կան, ու իրանք, որպեսզի պատկերացնեք, 10000 տող կոդ է գրած։ Observable class-ը ամենամեծ class-ից մեկն է, ես երբեմն տեսել եմ։ Իա մեջ չի դեմ, այնքան բան կա, որ ուղղակի չեմ հավատում, մեկը անգիր գիտի այդ ամեն ինչը, որ ինչ անի։
կյանքի բոլոր դեպքերի համար ենց որ ասեց։ Հան, ասենք երկու հատ observable ունես, ուզում ես merge անես իրանց, օպերատորը կախ։ Հիմա ինչ որ application case եմ որոշել, բան է, ուզի դու տեսնես պրակտիկ իրան օգտագործելուց ինքը ինչ տեսքա ունենում։ Բայց ասեք մենք ունենք client server ինչ որ application, մեր client-ը ինչ որ ծանր գործողություն անող մեքենա է, բայց մենք ցանկացած գործողություն, որը user-ից տանում ենք message, մենք պետք է ուղարկենք server, server-ը ասի, որ էսի valid-նի գործողությունը, հետ ուղարկի մեզ ինչ-որ command, նոր այդ command-ը բանը անի, user-ը անի։ Ինչա պետք նկատի ունենալ, որ server-ը, կարող չգիտեմ, միլիոն client-ի միանգամից սպասարկի, այսինքն մենք այնտեղ ունենք load-ի հասկացություն server-ում, ու client side-ում այդ command-ի execution-ը CPU intensive գործ է, իսկ մնացածը IO-ն է։ Այսինքն multi-threading-ով ամեն ինչով հիմա տեսնելու եք, թե ոնց է ամեն ինչը աշխատում։ Հա, այս interface-ներն են, օրինակ հասարակ socket-socket connection-ը, եթե հիշում եք, չգիտեմ, շատ շուտ գրել եք երևի, որ ասենք socket ենք բացում ինչ-որ port-ի վրա, կպնում ենք մյուս process-ից եւ այլն, չէ՞, ինչ ձեր գեշ անհասկանալի կոդեր է լինում։ Հիմա օրինակ, եթե մենք այս ձևով գրենք, այն ինչ որ մենք պետքա socket client-ը ինչ պետքա վերադարձ։ Ինքը դասնա observable asynchronous stream byte-ի byte array, դա ամենի message-ն է։ Թե ոնց եմ ես գիսում message-ը, դա միքի ուրիշ պատմություն է։ Բայց իմաստը ինչու՞ն է։ Երբ որ ինչ-որ մեկը այս client-ին message ուղարկես, ինքը byte-երի շարք է, որ ասած input stream-ով գալիս է, ճիշտ է։ Մենք ինչ ենք անում առաջ, մենք վերցնենք input stream-ը, ասած block ենք լինում իրա վրա, եթե դա blocking IO-ն է, կամ event-ներով ենք աշխատում, եթե IO-ն է, եւ այլն։ Հիմա հասարակ observable-ը կստանում ու ինչ ասած իր կարող հանում։ Հա, հիմա էսի client interface-ն է, ստեղ հիշելու շատ բան չկա։ Client-ը կարող է մեջով մի բան send անի, էսի message-ը, որտեղ ամեն ինչ, եթե դու wire-ով ուղարկում ես, դա byte-ը է։ Պետք է կանգնես, encrypt բանը, decode, encode անես byte-երի։ Ինչ որ բանը կարողանում ուղարկի ու ստանում է stream։ Իսկ server-ը էլ ավելի primitive-ն է, server-ը մենակ ունի stream թազա կպած client-ների։ Հիմա համ server-ի side-ում է client-ը client, համ է client-ի side-ում այս նույն այս interface-ի ներկայացուցիչ։ Server-ը ընդամենը ունի այս stream, որի մեջ մենք ստանում ենք ամեն նոր գտնող client-ը։ Պատկերացրիք։ Էսի շատ կարևոր օրինակ, որովհետև օրինակ սրա վրա ես նկատեցի ինչքան էր պակասում, էլի մեր error-ը ծրագրավորման մեջ, ոնց որ sense-ը, որ collection չունենաս։ Ինքը այդ ձևի կարևոր հասկացումը ինչ որ collection-ը մեր համար։ Ուղղակի ասենք շատ դեպքում ենք ինչ-որ workaround-ներով, guest code գրելով, voice effect-ի գրելով յոլ են գնում, բայց ճիշտ չէ, էլի։ Ահա, ճիշտ interface-ը լինելու է observable։ Ինքը իր բնույթով observable։ Ինքը չի կարա arrayer-նի կամ ինչ-որ մի բան։ Հիմա հա, այսինքն մի հատ օրինակա, որովհետեւ podcast-ը ինչքան հեշտ է իրանով asynchron multi-threading արվող գործողությունը ստուգել, թեստ անելը։ Ես բաշ subscriber-ի մասին։ Լավ։ Ամա observable-ների ես նա publish subject-ն է, երբ ասացի են subject-ը observable-ը plus observer-ը, ինքը համ կարողանում է item M-ի տանի, համ էլ consume անում, չէ՞։ Տեսեք ինչի համար է պետք։ Ես կարող application-ից մեջ սահմանել ինչ-որ մի հասկացություն, օրինակ sense stream գոյություն ունի։ Մի հատ thread կա, որ այդ stream-ի մեջ ասում են, որ հեսա քո հաջորդ value-ն, բայց ես ունեմ ուրիշտեղ լոգիկաներ գրած, որոնք որ այդ stream-ից կարդում են, ինչ-որ մի բան են անում։ Այդ դեպքում ինձ պետք է subject, այսինքն subject-ը, որը կարողանում համ մեթոդա տալի, որ ես կարողանամ իրան element տամ, համ մեթոդա տալի, որով ես կարողանամ իրան subscribe լինեմ։ Այդ դեպքում ինքը ինքը պետք գալի, բայց իրան React-ի ծրագրման ոնց որ development-ը encourage չի անում, որպեսզի դուք իրան շատ օգտագործեք, որովհետև այս բերման նույն հին ոչ ստրուկտուրավորված կոդի։ Հիմա podcast-ը ինքը էլ ինչա դարձվում։ Եթե մենք եթե մենք բացենք իմպլեմենտացիաները, նայենք սովորական իրան map, reduce եւ այլն այդ ձեւի օպերատորների, իրան ներսից ինչ-որ lift method են օգտագործում։ Lift-ը ինչ անում, ինքը վերցնում է հիմիկո observable-ը, քեզ տալիս է ինչ-որ մի հատ բավական ինֆորմացիա, որպեսզի դու ինչ ուզում ես անես, ստանաս լրիվ ուրիշ observable։ Իսկ այս տալիս է այն ֆունկցիան, այս ֆունկցիան լրիվ հետ է, որպեսզի մենք մեր սեփական օպերատորները գրենք ու ինչ ուզենանք անենք իրենց մեջ։ Կոնկրետ այս bash per subscriber-ը չեմ մանանում ինքը ինչ անում, բայց այս պրեզենտացիայի հետ հետո ես կոդ կկպցնեմ GitHub-ում, կարող եք բացեք նայեք իր լոգիկան ոնց է գրած։
Ինքը back pressure ապահով, օրինակ, podcast-ը ես observable ունեմ, իր մեջ ահավոր արագ value-ներ է գալի, բայց ինքը consumer-ը չի հասցնում իր հետևից, չէ՞։ Հատիկ-հատիկ consumer, օրինակ, ես observable-ին subscribe եմ եղել, ու ամեն value-ն գրում եմ բազայի մեջ։ Հիմա ամեն մի եկած value, ասենք վարկյանում 10,000-ը value, 10,000-ը query-ի ալնեն։ Որպեսզի տես բան չլինի, ինչ պետք է անենք։ Պետք է ջուզեդիքը cache անենք, հավաքենք ու batch-երով գրենք բազայի մեջ։ Հիմա այս batch per subscriber-ը պահում է իր մեջ 2 try list։ Երբ որ դու consume ես անում, դու մենակ այդ list-ից մեկն ես տանում, քանի դու ես մի list-ը consume ես անում, այս list-ի մեջ թազա էկող value-ները հավաքվում են։ Հենց այս մեկից բրծած, պրոստ ստեղերով փոխում ես, սկսում ես էսի consume անել, այս մեջ լցվում value-ները։ Այսքան էս դրիվ առանց գործը կանգնացնելու դու batch-ing ես անում։ Սրա տեսքը աշխատանքի real time-ում ըլլում է, կամ եթե դուք արագ ա, եթե ձեր consumer-ը արագ ա, ինքը միշտ մի value-ներով սկսում է consume անել։ Եթե ինքը դանդաղ ա, դուք տեսնեք, որ ինքը 1000 հատանոց ցած batch-եր ա վերցնում, կամ կախված նաև թե ինչքան արագ ա process-ը անում։ Բայց այդ թիվը ցած շուտ աճում ա, դառնում է չորս կոնկրետ թիվ ու դա ինձ երկում չի աճում։ Այսինքն array list-ի հարկությունից ելնելով է, որ ինքը resize-ը լինելու, լրիվ efficient ձևով աշխատելու։ Հիմա Այս կոդը ինչ անում։ Այս կոդը իրականում երբ որպես այդ array list-եր աշխատեն, ինքը մի thread չի կարող, չէ՞։ User-ը մի տեղից on next-ը կանչում, լսում է մի list-ի մեջ, մյուս list-ն էլ process-ը անում։ Նշանակում է, ոնց որ թազա worker է սարքում։ Այստեղ asynchronous կոդ աշխատում, էսի multi-threading-ը արդեն։ Հիմա multi-threading կոդը ստուգելը մի քիչ բարդ է։ Օրինակ, ես ուզում եմ ստուգեմ ընդհանրապես այս ամեն ինչը աշխատում է թե ինչ, թե չէ։ Ես այսեմ իրան հատուկ scheduler, որը test scheduler-ն է, test scheduler-ը օգտագործում է հենց հիմիկվա thread-ը, ու դու ցանկացած ժամանակի կարծես ես, որ ահա նոր ժամանակի մեքենան կայնացրած է, հիմա նոր կարաս մի քիչ քայլես։ Հա, այստեղ մենք scheduler-ին ասում ենք, որ գիտես ինչ, 2-ած value emit-ը մարե, բայց նոր հիմա այս thread-ը աշխատեց։ Հիմա որպես ես ստուգեմ, ես class-ը ճիշտ աշխատում է թե չէ, ինքը այսերի test-ը անում է։ Ուսեք այն 1 2 3 4 5-ի տեղը մենք ես ստացել եմ 2 հատ batch, 1 2-ով, 3 4 5-ով։ Պատկերացրիք ինչ անում։ Այս մենք օգտագործում ենք սերվերի այդ բանը իմպլեմենտացիա անելու համար։ Հիմա հետ են գալի նույնիսկ այն նորվա խնդրին։ Ահա, պատկերացնում ենք հենց այս տեսանկյունից ինչ տեսակի սթրիմեր ունենք մենք client side-ում։ Client-ը ունի user-ի console-ից եկող ինչ-որ string ստանալու, չէ՞, այդ ինչ-որ stream-ը։ Այս string-ը սարքում ինչ-որ message, application-ի համար հասկանալի message, այդ message-ը պետք է ուղարկի server-ին, հետո server-ից պետք է ստանա command, command-ը նոր execute անի, բայց ինքը ամեն message-ի համար չի որ command կստանա, որը բան filter-ի։ Հա, այսքան մենք ունենք ոնց որ երկու հատ stream, հիմա ոնց ենք այդ stream-երը implementation-ը անի։ Եթե մենք server-ը կոդ գրենք, մոտապես այս ձևի բան անել, user input-ը վերցնում ենք, map-ը հանում, այսինքն string-ը սարքում ենք message, ճիշտ է։ Հետո այս message-ը սարքում ենք byte-եր ու ուղարկում ենք server-ին, ճիշտ է։ Այսի user input-ի stream-ը թե ոնց ենք մենք օգտագործում։ Ինչ որ user-ը գրեց, ինչ ա կատարվելու դրա հետ։ Դառնալու է ինչ որ մեր ուզած DTON, այդ DTON բանալներով serializer-նելու byte-երի, ուղարկվելու է server-ին ու վերջ։ User-ի input-ի stream-ը այդքանով ավարտվեց։ Հիմա այսքան բանը կոդի տեսքով ինչ ա լինում։ Այսի օգտական ֆունկցիա է, իրականում իր իմպլեմենտացիան կարող բացեք նայեք, բայց իր իմաստը ինչ է, ինչ է։ Ինքը վերցնում system in-ը, որ մենք այն առաջ scanner-ը ենք բացում, սկսում ենք կարդալ, ինչեւ որ ինչ-որ մի բան չգրի user-ը, այդ ինչ-որ մի բան չգրի, այս condition-ն է։ Երբ որ այս user-ի input առած stream-ը լինի exit, այդ վաղ տեսի terminate-ա լինելու, on complete-ա կանչելու։ Վերջ, այսքան բան անում ես method-ը։ Հիմա քանի որ մենք արդեն ունենք observable user input-ը, ինչ ենք իր հետ անում։ Ահա, քանի որ էսի IO-ն է, ոչ թե CPU-ի task-ը, ասում ենք, գիտես ինչ, այս ամեն ինչը execute-ը արա։ Scheduler-ը IO pool-ի վրա։ Այսինքն input-output-ի pool-ի վրա։ Այստեղ է որ concurrency-ն մեր համար հեշտանացի էլ այդ level 3 concurrency-ն է։ Մենք էլ ոչ մի locker չգինեմ, բաներ thread-եր չենք սարքում, մենք պրոստ ունենք pool։ Ունենք IO-ի համար pool, ունենք fork join pool, որտեղ որ բարդ գործ պետք է անենք CPU-ը, ծանր CPU-ի գործ։ Բայց տեսեք ինչքան հեշտ կարողանում ենք կոնտրոլ անել, թե որը ինչ ու որտեղ որ մասում աշխատում։ Այսինքն այն սթրիմերի են գծերը, որ տեսնում եք, դուք ցենց բառացիորեն կարող ասեք, որ այս գիծը պետք է thread-ի վրա լինի, այսի էս executor-ի վրա լինի, այսի այն ու վերջ։ Application-ը լրիվ նորմալ է, դա ամեն ինչը ապահովի։ Հա, հիմա ինչ ենք անում։ User input-ը ապահովում ենք, որ աշխատի IO stream-ի վրա, սա ինձ հետո եկող ամեն ինչ միշտ այս
որ բանի փուլի վրա, հա, որտեղ այստեղից արդեն անցել ենք այս փուլին։ Protocol decode message, այսի ոնց որ string-ը սարքում է message, այսի encode-ը անում message-ը սարքում է byte-ը, right։ Իրականում կարենք հենց string-ը encode անենք byte-ը, բայց ուղղակի տես դեմոնստրացիա համար է։ Ու subscribe ենք անում, ասենք client send։ Այս client send-ը այս client interface-ի send-ն է։ Socket client-ի send-ն է, որը byte-ը է վերցնում։ Պատկերացրիք, ինչքան compact եղավ սա business logic-ն client side-ի։ Այսքանն է սա։ Ну, այս քանը չէ, այս իմ ենք user-ի input-ն է։ Հիմա, երբ որ server-ից ինչ-որ բան ենք ստանում, ճիշտ է։ Դա իմ մյուս stream-ն է, server-ի input stream-ն է, որ observable of command-ը, ճիշտ է։ Ինչ պետք է անենք մենք դրա հետ։ Մենք պետք է decode անենք, որտեղ byte-ը է եկել այս server-ից, observable byte-ը։ Այստեղից կստանանք observable, այսա դրա։ Ու execute պետք է անենք command-ը, բայց execute անելուց մենք գիտենք, որ command-ը CPU-ի գործ է, ոչ թե IO-ի գործ է։ Ահա, դրանով ի՞նչ ենք անում։ Եթե որ իրանից կարդում ենք, մենք IO փուլի վրա ենք, ճիշտ է։ Decode ենք անում, սարքում է ստեղ արդեն observable command, ոչ թե byte-երից դառնում է command։ Ու execute ենք անում, ասում ենք client ջան, ինչ որ պետք է անել այս command-ի հետ, արա, բայց դու computation pool-ի մեջ ես։ Էսի for join pool-ն է։ Ուղղակի իրանց method-ներով։ Էսի ամբողջ client side-ն է, որ ասենք իրար գումարենք։ Ինչի՞ է նստա, բայց որ իրար գումարենք, երկու հատ այսքան կոդ է։ Որսի ամբողջ business logic-ն է, եթե դուք բան ինչ-որ բան ավելացնեք business logic-ի մեջ, այստեղ եք ավելացնելու։ Իսկ այն մնացած կոդը լրիվ utility-ային ինչ-որ boilerplate է, որը մի անգամ գրվում է, մի անգամ տեստարվում ու հավերժ օգտագործվում է։ Այսինքն, ընդհանրապես մեր գործում մենք ունենք որոշակի կոդ, որը մաքուր business logic-ը է, որը ասած չգիտես միշտ խառնած այդ if-երի, else-երի, for-երի մեջ, դա մար բարդ է մեր գործը։ Իսկ այս այն անում, որ ինքը business logic-ան մաքուր առանձնացնա մի տեղ, իսկ այդ utility-ները ու սա այդ boilerplate-ը առանձնացնա մի ուրիշ տեղ։ Դու երբեք չես մտածելու map-ի ինչ անում։ Չես նայել ընդ for-ի մեջ 2+1-ը առած, -+1-ը առնել թե -1-ը առնել։ Դու գիտես map-ի ինչ անում կամ ընդ filter-ը ինչ անում։ Հիմա նույն բանը server-ի համար ենք անում։ Server-ը տեսանք ինձ, երբ որ դու կոդը պետք է գրենք, մենք նստել ենք մտածել ենք ինչ տեսակի stream-եր ունենք ու որ stream-ով պետք է այսին գործը անենք։ Հիմա server-ում ենք, server-ը ինչ ունի։ Ինքն ունի stream client-ների, ամեն client, երբ որ իրան կպնում է, չէ՞, այս interface-ից եթե նայենք, ինքն ունի observable of client, ի՞նչ է։ Այսինքն ես սրան subscribe լինելուց հենց ինչ որ մի հատ թազա client կպավի, ես կարամ իր մասին ամեն ինչ ստանամ, իր stream-ը կարամ ստանամ message-ների, կարամ այդ client-ին message ուղարկեմ։ Հիմա server-ն է։ Server-ի գործը անելու համար, հա, server-ի գործը մոռացա ես, ասեմ ինչ պետք անի server-ը։ Server-ը պետք է միլիոնավոր client-ներից առանց նեղվելու բոլոր message-ները գրի բազայի մեջ, նույնիսկ ոչ valid message-ները։ Ու ինдивиդուալ ամեն client-ի համար ինչ որ verification անի message-ի, որը CPU intensive է, եթե այդ verification-ը անցավ, նոր client-ին ուղարկում է command-ը, որ այսինչ բանը արա։ Ուղղակի ինչ որ հասարակ օրինակ է։ Հիմա server-ը տեսանք ինձ ինչա մեզ պետք։ Մեզ պետք է մի հատիկ stream, որի մեջ բոլոր client-ների բոլոր echo message-ներն են, այսինքն ոնց որ այս բոլոր stream-երից վերցնում ենք, ամիջ լսում ենք մի հատիկ stream-ի մեջ։ Էդի որպեսի բազայի մեջ գրենք։ Այս all message stream, էդի մեզ բազայի մեջ գրելու համար է պետք։ Ու ունենք individual client-ի stream, որի մեջից ունենք ամեն մի client-ի message-ների stream։ Ճիշտ է։ Այս ելա observable message, բայց էսի բոլոր client-ներին է, իսկ էս individual ամեն մի client-ի որքա՞ս։ Մենք այդ բանը, այդ ամեն ինչը ունենք, որովհետև ուղղակի խելոք են դնում էս ինտերֆեյսները սենց են գրել։ Արդեն այդքան հարմարություն ունեն։ Ահա հիմա բազային մեջ գրելու հարցը։ Բազային մեջ գրելու հարցը ինձ բացատրած է, որ դու չես կարող վարկյանում 10000 հատ query ուղարկես բազային։ Քեզ պետք է բաչանես այդ գործողությունը։ Ինչ ենք անում, սարքենք մի հատ publish subject, որտեղ մեզ պետք անել է subject-ին on next անել։ Ամեն client է subject-ին ասել, որ հեսա իմ message-ը վերցրու, ինչ ուզում ես արա իր հետ։ Ու այստեղ լոգիկան ենք գրում, թե ինքը ինչ անում է message-ների հետ։ Այսինքն, այս podcast-ը կես այս subject-ին concurrent access-ը ունենում միլիոնավոր client-ներ, որոնք ինչ որ հա IO-ով են աշխատում, բայց միլիոնավոր տարբեր client։ Որպեսզի մեր բազան չմահանա, ինչ ենք մենք անում։ Մենք օգտագործում ենք այնի նկարագրած բաչը, որը մի հատ array list-ի մեջ կհավաքի, ու դու process կանես։
ու կապ չունի ինչքան շատ մարդ քեզ, ինչքան շատ բան կուարկի, քո բաչերը թող մեծանան, բայց դու միշտ մի քուերիով այդ սա բաչը կարող process կանես։ Պատկասի։ Այս այս բաչինգը օրինակ իմ բոլոր use case-ները bug pressure-ի լուծումն է։ Հա իմիջալից այսպեսի մի հատ բան։ Եթե դուք իրանով կոդ գրեք ու ձեր producer-ը ավելի արագ լինի, քան թե consumer-ը, դուք exception եք ստանալու, որ missing bug pressure exception։ Ինքը ձեզ ասել է, որ գիտես ինչ, ես չեմ հասցնում իմ producer-ի հետևից, գնա bug pressure-ը implement արա, ոնց ուզում ես։ Bug pressure-ի հազարավոր ինչ որ բաներ ունենի, այն, բայց օրինակ ամենամոտիկը սրան հատ մեթոդը, որը կոչվում է buffer, ուրեմն buffer-ը ի՞նչ է։ Դուք ասում եք get buffer, ասենք 100, ու ինքը sense նստել է, սпасել է, մինչև այդ buffer-ը լցվի, նոր on next անից ես։ Բայց դու չես ուզում սпасես։ Օրինակ իմ դեպքում էտի բազայում գրել չէր, իմ դեպքում էտի, ասենք stoker-ի price-ը ներ որ գալիս էր, ես ուզում եմ իրան հնարանես արագ process-անեմ, եթե նույնիսկ մի հատ է եկել, բայց այլ չի եկել շատ։ Ես արդեն ուզում եմ իրան handle անեմ, ոչ թե սпасեմ հազարատ հավաքի։ Բայց մյուս կողմից ես չեմ կարա ամեն մեկը հատիկ-հատիկ անեմ։ Կարող ես սպահին դրուկ մարտիկ ակտիվացնել ու հազարատ trade են արել։ Ես չեմ կարա հազարատ վրա-վրա աշխատասեմ մի սախ pipeline-ը։ Այսինքն ինձ ձեր չէ տալի, ես զուտ իրանց bug pressure-ի մեխանիզմը չէր աշխատի իմանալ։ Դրա համար ես էսի գրեցի, սրա կոդը դուք տեսնելու եք։ Ինքը իրականում շատ պետք է գալ, որ եթե դուք օրինակ դուք ուզենաք ձեր մեխանիզմը գրեք, պրոստը կարող սրան նայեք, դրի ուրիշ բան մեջը գրեք ու աշխատի սա։ Ինքը բարդ է։ Երբ որ դուք ոնց որ high order function-ների մեջ խորանալը շատ ավելի բարդ է, իր կոդը հասկանալը շատ ավելի բարդ է, քան թե հասարակ iterative for-եր, loop-եր եւ այլն։ Բայց երբ որ դուք իրանց գրում եք, usage-ը այսպես սիրուն կոդն է, որտեղ այս կոդն է, որ դուք կարդալու եք, այս կոդն է, որ junior-ը գալի ընդունվել է ձեր ֆիրմա ու սկսել է կարդալ ու պետք է contribute անի։ Ոչ թե for-երն ու loop-երն են ինչ որ utility-տաները, էլի։ Senior-ները կգրեն այս ամեն ինչը, junior-ները use-ը։ Հիմա օրինակ ինձ դեպքում ես այս մի հատ bug pressure-ի մեխանիզմը ինչ այսի անում, այս իր անունի ծերունու ինքը վերցնում է ամեն subscriber, ունեմ չէ observable-ը, որը շատ value-ը ուղարկում։ Ամեն մի subscriber-ի համար մի հատիկ thread-ա վերցնում այս scheduler-ից, այս IO scheduler-ից։ Ու այս thread-ը զբաղվում է նրանով, որ ինչքան թազա value եկավ, լցնում են երկրորդ բանի մեջ։ Իսկ այն thread-ը, որը որ actual consumption-ն անում, ինքը sense մի հատ switch անում այդ array list-երի ու սկսում է consume-անել, որտեղ ինքը գիտի այն news-ը երբեք չի add անելու այս իր հիմիկվա array list-ի վրա։ Մի փոքր այս մի հատ հասարակ բանը բոլորի use case-ները bug pressure-ի լուծելա, բայց դա իրականում շատ ծանր խնդրեմ է լուրջ, եթե դուք ինչ-որ ուրիշ թեմաներով այդ մի բանը handle անեք, ու ամեն անգամ ուրիշ ձևի եք handle անում։ Հիմա server-ի լոգիկան, այսի բազարում գրելու ճյուղն է։ Bug pressure-ը արեցինք, հիմա science-ը հետո batch-երով ենք աշխատում, ու ինչ ենք անում, ասենք որ persist արա, այսի արդեն հաստատ լոգիկա է, որ դուք ամեն մեկը գրել եք հաստատ։ Այսինքն բազային մի հատ query ձևակերպում, որի մեջ է սա բաչի value-ները լցնում եք, ասում եք գնա գրի։ Բազան կյանքում չի նեղվի, եթե դուք իրան հենց հերթականությամբ sequential ինչքան ուզում ես մեծ query-ներ տակ։ Ու կնեղվի, բայց նա դիշում։ Չգիտեմ ինչ պետք է անեք, որ ասենք այս ձևի բանը նեղվի, էլի։ Ասենք 1000 հատ value բազային ասցի գրի, մինչև ինքը դա չգրի, դուք այն հաջորդը չեք տալու իրան գրի։ Այսինքն concurrent request-ները չեք տալու նույնիսկ այդ բազային, բազը հենց հանգիստ իր համար գործ անում։ Առանց տանջվելու։ Հիմա client-ի մասը։ Հիմա այն մասն են գրում, որ server-ը message ստացավ ամեն մի client-ից, բայց ինքը պետք է message-ը verify անի, ու դա անի CPU-ի pool-ի վրա, նոր եթե անցնում այդ verification-ը, client-ին command ուղարկի message-ի տեղը։ Ճիշտ է։ Հիմա այս որպեսի podcast-ն է, այսի stream-ը, մենք ուզում ենք stream-ի ամեն մի client-ի համար ստանանք իր message-ների stream-ը, decode անենք, byte-ը սարքենք մեր change-ը։ Հա, բայց այնտեղ սարքում ենք message, չէ՞, որտեղ ինքը մեզ message-ը ավարտի, ճիշտ է, պրոստե encode-ը serialize արել։ Decode արեցինք, հիմա այս decode անելուց հետո մենք ստացանք արդեն message object-ը, մենք ուզում ենք ասենք, որ գիտես ինչ, գնա գրի բազային։ Այսի submit for persistence-ը, այսա կտերա կոդը ինչ անում։ IC verify-նա, որ CPU-ները տանջվում են, մտածում ենս ինչ որ SQL injection են մեզ ուղարկել, թե normal message է ուղարկել։ Ու create command, send command to client, այս client-ը։ Հիմա սա կոդը։ Այսի վերջի մասն է։ Այսի մի քիչ nasty դա, ինչի՞, որտեղ մենք stream-ի մեջ ենք մտնում, ուրիշ streamer ենք ստանում եւ այլն։ Ահա հիմա ինչ հստակ կատարվում, server gets stream։ Այսի observable-ը client-ների։ Այսինքն server-ին ասում ենք, քո client-ների եկող stream-ը տուր ինձ։
ինչքան թազա client եղավ, ստանում եմ client։ Վերցրեց ես client-ին, ասում եմ client, քո message-ների stream-ը վերցրու, observer-ը IO pool-ի վրա, իրան decode արա սարքի message։ Այս պահին ես ունեմ message stream, որը observable-ա message-ների։ Ճիշտ է, հասկանալիա, չէ՞։ Հիմա ես ունեմ մի հատիկ client-ի message-ների stream-ը decode արած ծորական object-ների տեսքով։ Ինձ պետք է մի հատ ուղարկեմ այդի բազային դրվելու համար։ Մի հատը պետք է ուղարկեմ verification-ի համար։ Ուղարկում եմ message stream get subscribe, ասում եմ ուղարկի on next, այ publish subject-ին։ Այս all message stream։ Ի՞նչ է։ Այսինքն publish subject-ն է, որը որ արխայինին իր համար batch-ը անում ու բազային տալիս է։ Այս գործողությունը ասինխրոն է, եւ էսի երբեք բլոկ չի լինի, երբ որ դու գա ինչ որ on next անեք։ Էսի միանգամ տալու են IO thread-ի, մի հատիկ thread-ին, որը լցնում են հաջորդ բանի մեջ ու ասել է առաջ։ Իսկ այն չմտածեք, թե էսի սпасել ինչ որ query execution։ Էսի լրի parallel գործողություն։ Հիմա անում ենք ինչ։ Մենք արդեն message-ների stream-ը, այս նույն message-ների stream-ը, ուղղակի երկու հատ այս փաստ subscriber-ը, մեկը գրում է բազայի մեջ, մեկը verify անում ու հետ ավա։ Observing-ն անում էլի։ Հա, հիմա verify-ն կա։ Verification-ը արդեն մենք գիտենք, որ CPU intensive-ա։ Դրա համար անում ենք computation pool-ի վրա verify-ն անում, այս այդ ծանր գործնա, որ for joint pool-ը արականեց։ Սրանից հետո արդեն computation-ի պատի հանգիստ թողենք։ Ասում ենք verify արեցիր, filter եմ անում։ Անցավ բանը։ Ուրեմն IO pool-ի վրա արդեն սարքում եմ command, հա, սարքում եմ command, command-ը encode եմ անում, սարքում եմ byte-եր, որ ուղարկեմ լարերով, ու ասում եմ գնա, client send, client-ը այստեղ է։ Պատկերացրիք։ Հիմա ինչա կատարվում է real production system-ում։ Երբ որ ինչ-որ client միացավ, socket connect արեց, այստեղ on next-ը ալնելու, երբ որ debugger-ը այստեղ կային, ասենք, այստեղ գալեք կային։ Ինչ է այստեղ կատարվելու։ Այս streamer-ով մի հատ pipeline-ը կազմվելու հենց այս specific client-ի համար, ու այս streamer-ի pipeline-ը վերանալը, երբ որ ինքը անջատվի server-ից։ Այսինքն այս ամեն ինչ reallocate-ի արվում։ Այս ամեն մեկը արվում մի հատիկ client-ի համար։ Ու այս ընդհանրապես 3 հատ observable object է։ Այս առանցքում սարքվածները recycle են դնացած։ Իմաստ էս ամեն ինչի, այն է, որպեսզի քանի որ հա concurrency-ն right level 3 concurrency-ն էլ շատ բան չկա իր մասին խոսալու։ Եթե դուք streamer-ի հետ եք աշխատում կետ parallel, ընդ որում կետ parallel-ի երմատը որ ասած որ պետք է հասկանաք որ for join-ը, դա ինչով է եղում։ Եթե նույնիսկ դուք գիտեք որ դա CPU intensive գործ է, միշտ չի որ զերատալի որ իրեն իսկ CPU-ի, որովհետև overhead կա, երբ որ դու գործը քիսում ես, օբյեկտները սարքում, տալիս ես մյուս core-ին, որ ինքը execute-ա։ Եթե այդ գործը բավականին ծանր է, օրինակ ինչ որ image processing-ը, blur-ը անում, չգիտեմ, ինչեր անում, կարող է շատ իմաստ ունի իրան for join անել։ Դա շատ հասարակ կարող եք դուք բարձեք ուղղակի փորձելով։ Մի հատ parallel եք դնում, մի հատ հանել parallel։ Շատ հնարավոր է 90% դեպքերում առանց parallel-ի շատ ավելի արագ աշխատի։ Որ ինքը մի հատ core-ի մեջ է, ամեն ինչ այդ սաղ քեշերը շատ լավ աշխատում են, ոչ մի concurrency չկա, ոչ մի blocking չկա, չնայած ընդել blocking չկա, բայց ոչ մի ավելորդ օբյեկտներ չի սարքվում, որտեղ որ fork արվում, այն for joint հասարակում իր մեջ այնտեղ array-ը պահում եւ այլն եւ այլն։ Այսինքն stream-ի դեպքում կետ parallel, observable-ների դեպքում ունեք այս լավ մեթոդները։ Մենք մենակ observe on-ը օգտագործեցինք, որտեղ մեր դեպքում մենակ observer-ի գործն էր, որ մենք գիտենք ինչ ենք անում, բայց եթե դուք ձեր custom observable-ը գրեք, օրինակ բնական դեպքում ես բազա չեմ օգտագործում, ես գրում եմ file system-ի վրա։ Ու երբ որ ես ուզում եմ file system-ից կարդալ մի հատ մեծ event-ների stream, որի մեջ link-ը մանր օբյեկտներ են գրած։ Երբ որ իմ թազա subscriber-ը subscribe-ա լինում, այն file-ը բացելը memory-ի մեջ մափանելու այդ մափարածը կարդալը կատարվում է subscription-ի life cycle-ում, subscribe on-ի վրա։ Պատկերացրիք։ Դրա համար իրանք դες մեթոդներ են տալի, որ դուք այդ 3 life cycle-ներն էլ կարողanak բանել։ Օրինակ, կան subscribe-ը ձեր մոտ, ինչ որ blocking IO-ն է։ Չինեմ, network-ը allocate արա, իրանք պետք է reallocate անեք ու սպասում եք ակնարկ ինչ որ response-ի։ Ամեն մեկի համար դուք հնարավորություն ունեք ձեր schedule-ը սահմանելու, լրիվությամբ control ունեք ձեր սաղ execution-ը, որ pool-ների վրա, որ thread-երի վրա է արվում։
ոչ միայն այս schedule-ը մեջ, ոչ միայն այդ computation-ն ա ու Leon-ն ա ու test-ն ա, այլ դուք կարա ձեր executor-ը տակ, ասեք Sarki scheduler ու ձեր executor-ը օգտագործեք։ Ես օրինակ տենց եմ անում, իմոտ այն կո որ ցույց տվեցի է։ Հիմա պրակտիկ ցույց տամ։ Ահա, ես ունեմ ասես մի հատ global object, այսի Java-ական singleton պատկերացրեք։ Իրա մեջ կա executors, fj, for join, կա io, որը իմ սարքած thread cache pool-ն ա։ Այսի լրիվ իմ implementation-ը կարա լինի, բայց այս դեպքում կոնկրետ Java-ին ա։ Ու schedulers, այս նույն executor-ն ա օգտագործվում, տեսեք։ Պատկերացրեք, լրիվ իննա։ Ես գիտեմ, որ այս application-ը իմ pool երկու հատ pool կա, մեկը for join-ն ա, մեկը io-ն ա։ Ուրիշ բան չի կարալի այդ application-ում, ինչպես 80 ձևի pool։ Ինչ որ library-ներ կարող են ինձ համար cached pool-եր սարքեն, չգիտեմ, բայց ես գիտեմ, որ ինչ որ ես անեմ, ես կարամ thread-երի naming-ները ինքս control անեմ։ Ես գիտեմ, որ ես io pool-ը daemon thread-ով ա, հետո ես երբ որ application-ից այդ ինչ որ մի բան լինի, ինքը չի նստելու սպասի, երբ այս pool-ը շատ դա անելու։ Եվ այլ հազար մի նրբություն կա, այսինքն ամեն ինչ փորձում եմ ինքս control անեմ, ու իմաստը ստեղ էս ամեն ինչ ելա, որ դու observable-ները ձեզ այդ հնարավորությունը տալիս են, ինչ որ կախարդանքներ չեն անում առանց ձեր թույլատվության։ Այսինքն ամեն ինչը ամեն բան համարյա դուք կարող եք ինքներդ control անեք այստեղ։ Այն ինչ որ պետք է որ դուք ոնց որ այս ամեն ինչի վերցնեք, այնա որ եթե դուք գրում եք ավելի քիչ կոդ, եթե այդ կոդը շատ ավելի քիչ ժամանակ է խլում ուրիշ մարդուց կարդալ հասկանալու համար, այդ ձեր productivity-ը բազմապատկվում է մի քանի անգամ։ Ուտի նշանակում մի developer-ը կարող է անի 5 հատ նախքին իր վարկպես developer-ների գործ։ Ոչ միայն ձեր կոդը ավելի մաքուր կլինի, functional programming-ը ավելի շատ encourage-ի անում composition-ը, ոչ թե extender-ը, extender-ը չկա։ Մի հատ observable class-ը, որի մեջ 10,000 տող կոդ է գրած, բայց ինքը չքան գործ անում, չքան ճիշտ անում այդ գործը։ Այսինքն ամեն ինչ դա մոդուլյար է, այդ ինչ ուզված է ձեր չի տալու, կարող է վաղ փոխեք ուրիշ implementation-ով, ու այդ dependency-ների մեջ չեք խորանա։ Այսինքն իմ համոզմունքը այն է, որ functional programming-ը դա ոչ թե ինչ-որ ուրիշ camp, հա, որ կամ OOP-ը կամ էլ functional programming-ը է, անում, այլ ինքը լրիվ մի հատ ուրիշ գործիք, հա, որով կարելի է ասենց 60% մեր սա use case-ների cover անել։ Open օգտագործում են լրիվ օբյեկտներ, ոչ մի չի ասում օբյեկտ չես օգտագործում։ Ուղղակի ուրիշ ձևի մոտեցում է։ Ու այստեղ ֆունկցիաներն են ամենակարևորը, ոչ թե օբյեկտները։ Մի խոսքով, ավելի այս ամեն ինչի մոտիվացիան այն է, որ ավելի սիրուն կոդ գրես, քո գրած կոդից հաճույք ստանաս, այդ կոդը ավելի քիչ ունի քանակով, ինքը ավելի ստաբիլ աշխատի, որտեղ դետերմինիստիկ է։ Այն բոլոր լանդաները, որ մենք իրանք փոխանցում ենք, դրանք pure function-ները, որ side effect-ներ չկան։ Side effect-ները գիտեք ոնց են կա։ Օրինակ, եթե ուզում ենք logging անենք, չէ՞, արանքում։ Ասենք այս pipeline-ում այստեղ ուզում ենք արանքում log անենք, հա՞։ Այստեղ ինչ որ verify-ի փալես, verify-ի արդյունքում ուզում ենք log անենք, չէ՞։ Մենք սրա մեջ չենք գրում log, չգիտեմ ինչ։ Մենք սա գրում ենք կետ peak, վերցրու մի հատը, ամեն մի value-ը համը վերցրու logger կետ log։ Կամ ինչ-որ մի բան դեբագանելու համար հատուկ հարմար մեթոդներ ա տված, բայց այս ամեն ինչի իմաստը այն է, որ եթե դու ես basic method-ը գրել ես, այսի pure function-ը պետք է լինի, ու իրան test անեցի մի անգամ, սա կյանքդ համոզված ես լինելու, որ ինքը միշտ նույն behavior-ն ունի։ Այսքանով մեր պրեզենտացիան ավարտվեց։ Եթե հարցեր ունեք, իսկ վախնա։ Հա, ես չի լրաց շատ, ես պրեզենտացիան ես կավարտեմ, ռեսուրսները կավելացնեմ, բայց այդ link-ը եթե share անեմ, ինքը լրիվ ավարտած վիճակում կլինի։ Չկան հարցեր։ Ես նա հարցնում եմ, իսկ այդ functional programming-ը, բայց ախր կարող ունենա եւ իրա բացական կողմեր ունենք, եթե դեռ լսեր իրան բացական։ Ասեն բացական կողմերը, օրինակ, իմ ասածը, ինձ հասարակ back pressure-ը պետք, որը չգիտեմ, չի վերցնում ինչ որ 100 հատ էլեմենտի սպասում, այլ եթե ես հասցնում եմ իրա հետևից ամեն մեկը հատիկ-հատիկ անում, ուրս շատ հասարակ բան եմ ուզում, բայց ոչ միտեղ չկա այդ հասարակ բանը, ու դա գրելը շատ ավելի բարդ էր, քան թե եթե ես ինչ որ if-երով else-երով ինչ որ տեղը մի հատ հարցը լուծեի պատնի առաջ։ Դա շատ բարդ էր, եթե իր կոդը բացեք, ընդ շատ նուրբ concurrency-ի ապրում, որտեղ երկու հատ thread-ա, մեկը իրանց մեջ synchronization պետք է արվի, ու այդ synchronization-ը շատ էֆեկտիվ պետք է արվի։ Իմոց synchronization-ը կատարվում մենակ մի հատի կտորի վրա։ Ինչ անում, ինքս block-ը, log-ը վերցնում այն ժամանակ, երբ որ պետք է այդ երկու array list-ները փոխի։
ինքս էս local-ում սինխրոնայզալ եմ իր վրա, սա reference-ները իրար վրա է շփրտում, որը որ tune-ներ, որը որ հիմա execution-ներ իրանց տեղերով փոխում է ու այդ local-ը ազատում է։ Всё, ամենակա անցան իրանց գործ։ Այսինքն մի քիչ պետք է սա խորանաս, մի քիչ պետք է քրքրես, բարդ է դա functional programming, եթե դու օրինակ հիմա ուզենաս մտնես հասկանաս ինչ անում map-ը, ինչ անում այդ lift-ը, որ կոդերը տենաս, վախենալ ես սկզբից։ Որտեղ տենց մենք չենք գրում։ Դրանով լավ տարինակ կոդեր այդ էլի։ Մի ժամանակ է տևում, ինչ դու հասկանաս, որ էսի abstraction-ը է, ծրագրը ոնց որ high order function-ը ինչ բան է, high order-ի high order function-ը ինչ բան է, այդպես են մաթեմի ածանցալի ածանցալը ու չգիտեմ, խորանում է։ Բարթանում է, ավելի ու ավելի բարթանում է, ու իրանց հետ այդքան հեշտ չի աշխատալ, էլի։ Բայց եթե որ իրանք հասկացար, իա կարևորը արդյունքն է, երբ որ դու գրում ես այդ զի հասկանալի կոդ, այս կոդը junior-ը intuitive կարա սկսի շարունակել maintain անել։ Իսկ ինքը primitive-ը ոնց որ pseudocode դնի, էլի, բայց թե ոնց է հրաշքը աշխատում, դա իա բարթ։ Եթե դու ուզենաս ինչ-որ մի բան ինքդ ավելացնես, այդ ժամանակ ավելի քեզ պետք է լինի stream-ի splitter rotor-ներից կուրսի լինել, այն characteristic-ներից կուրսի լինես, որովհետև եթե դու կոնը գրես, դու պետք է ինքդ այդ characteristic-ները դնես, flag-երը հանես, flag-երը եւ այլն։ Այդտեղ բարթ է իրեն շարունակել custom banner գրելը, բայց ինքը համերատ կյանքի բոլոր use case-ները cover անում։ Դի ինքը մի պատկերացում, թե ինչ որ camp-ա, չգիտեմ, կամ functionalist ես, կամ էլ OP-ist ես, capitalist ես, կամ չգիտեմ ինչ ես։ Ինքս մի հատ երկրորդ level-ն է ծրագրավորման, որը բոլորը երեք վախ թե ու շանսում են հասնել դրան, ու կախված իրենց լեզվից որոշները շանս են ունենում այդ օգտագործեն, որոշները չեն ունենում։ Հիմա ով որ օրինակ Java 7-ի մեջ է հələվոր, իրենք չունեն այդ շանսը։ Չնայած զարմանալի է, չունեն, որովհետև Java 7-ից 8 անցնել ընդամենը մի հատ թիվ փոխել է, ոչ մի ուրիշ խնդիրներ այնտեղ չկա, էլի։ Android-ում կա, Java-ում չկա։ Հա, Android-ի համար էլ Kotlin կա, գնացեք 3 օր է տևը, ես 3 օր հետո իմ կոդը մի 500 հատ source file-ը ընդհանուր գումարը չգիտեմ ինչքան, բայց Kotlin-ը դες method-ա տալի, ասում ես convert անես Java-ի class-ը Kotlin-ի source-ի, ինքը convert անում։ Բայց դե չի ոչ մի convert անեք։ Դուք կարող եք ձեր 5 Java 7-ական 6-ական 6-ա, չէ՞, ջա Android-ը։ 7։ 7-ա։ Լավ, արդեն։ Հա, իմիջիալից մի հատ այս բան։ Java 8-ում կա այնտեղ լիքը ֆունկցիոնալ interface-ը, չէ՞։ Լիքը lambda-ներ, consumer, որը վերցնում է ինչ-որ բան, ոչ մի չի վերադառնում, չգիտեմ, predicate եւ այլն։ Այդ interface-ները դուք չեք տեսնա երբեք RX Java-ի մեջ օգտագործած։ Ինչի՞, որովհետեւ RX Java-ն ստեղծվել Java 6-ը support անելու համար։ Java 6 ունեցող մարդիկ հանգիստ էս ամեն ինչ օգտագործում են, թե Java 6-ի, եթե RX Java-ի մեջ բանը լներ, Java 8-ի interface-ները դու Java 8-ից ներքև չի լիճնի։ Նույն բանը Kotlin-ին է մասնա ճիշտ։ Kotlin-ում դու կարա կարդալ lambda-ներ, ֆունկցիաներ, գրություններ օգտագործել, որ դաժե Java 8-ում չկա, 9-ում չկա, ասում էլ չի լինի, բայց դու Kotlin-ում արդեն ունես ու դա Android-ում կարա օգտագործեք։ Մի խոսքով, եթե դու Android-ի վրա եք, ես շատ խորհուրդ եմ տալի գնաք հենց հիմա Kotlin-ը չեք հանել։ Եթե Android-ի վրա չեք, թե քուր Java 8-ի վրա եք, շատ էլի խորհուրդ եմ տալի գնաք Kotlin-ը նայեք, որտեղ ինքը հենց ոնց որ վերծրած լինի երկու աշխարհի են ամենա best practice-ները։ Օրինակ մարդիկ հասկացան, որ նալերը վատ բան է։ Իրանք վերացրել են նալերը, բայց կարաս ունենաս նալեր։ Ինքը իրանք նեց հնարավոր է, որ շատ ավելի սիրուն է կոդը առանց նալերի։ Կամ օրինակ մենք գիտենք, որ չգիտեմ, inheritance-ը վատ բան է, եթե դու շատ ես խորանում։ Օրինակ, չգիտեմ, իմ մոտ inheritance երկու level, 3 level inheritance-ից չի անցնում, որ ամենաերկար inheritance-ը ինչ-որ բանը 3 հատ ծառի node-ն է։ Բայց ասենք պրոյեկտներ կա, ես ծացում ես 5-6, չգիտեմ, 7-8 մի քանի հատ interface, ու մոլորվում ես, չես կարող հիշես, դու ինքդ քո գրած source-ը չես կարա հիշես էդի որ ինչ էր անում։ Խիեր են իմպլեմենտ անում, ոնց էր էսի աշխատում։ Այդ inheritance-ը բանը ով էր գրել Java-ն, իր պապան ով էր։ Ghosting-ն է ասել, չէ՞, որ ասեմ իմ 1 միլիարդ դոլարանոց mistake-ը null pointer-ներն է, մեկ էլ inheritance-ն է, որ թողում ենք այսպես արխային ինչքան ուզում են extend են անում։ Inheritance-ը լավ բան է, բայց չափի մեջ է գեղեցիկ։ Չի կարելի այդքան շատ inherit անել ամեն ինչ։ Composition-ը այդ ամենը ճիշտ մոտեցումն է։ Ամեն ինչը, ամեն մի գործիք իր օգտագործման տեղն ու ձևն ունի։ Օրինակ ֆունկցիոնալ ծրագրավորումը այդ իմ համաձայնապես 60-70% ամեն use case-ների, եթե ասենք ծրագրավորման խնդիրները ասենք ընդհանրացնենք, 60% ֆունկցիոնալ ծրագրավորման այս ձևի կոդ պետք է լինի, մի 20% OOP պետք է լինի,
չգիտեմ, մի 20% կամ լավ, մի 10% իրականում OP-ից քիչ, պետք է aspect oriented ծրագրավորում լինի, որտեղ դա էլի ոչ ֆունկցիոնալ է, ոչ էլ OP-ը, բայց էլի նենց բանա, որ լիքը տեղեր կարա պետք կա, ու լիքը հարցելու։ Կրիպտոյի լեզուները տխուր են, compile չլինող լեզուները ընդհանրապես վերանալ են, իրենք չեն մնալու։ Կոդ լինի compile ալնում JavaScript-ի։ Մարդիկ վաղում այսօր գրել են compile լինող type safe, sense center լեզվով, բայց compile ալնելու JavaScript-ի պես չեղի։ Չի դեմ քանի տարվա experience ունեք, բայց դուք պետք է ընդունեք JavaScript-ով կոդ գրելը, այ master class developer պետք է լինի, որ ինքան ձեր կոդ գրի, որ junior-ը հասկանա ու հանգիստ maintain անի։ Բայց ասենք երբ կարա համաձայն չէ, просто այդ լուրջ project ունես JavaScript-ով junior-ին մոտիկ չպետք։ Այդ նշանակ որ թանկ այդ project-ը ունես, master class JavaScript developer-ը լավ թիվ հասկանա։ Ո՞նց է թանկ։ Քանի կցնես մի հատ Java-ի գլխին ակտնում, ո՞նց է թանկը։ Ամենաշատը Java developer-ներն են աշխատում։ Ամենաշատը ամենատարածածն են։ Դու շատ հեշտ կարաս պրոյեկտը, շատ էժան կարաս պրոյեկտը առաջտանես Java-ների հաշվին։ Բայց Java-ն դեշի, Java-ն չի մի հատ տարը սխալարի, ոչ compiler կա, որ քեզ մի բան ասի։ Մի հատ junior ընդ մի հատ սխալ բան է իրար գումարում, ասում է գումարումը լրի որի ձևի աշխատում Java-ի համար։ Իմ ասած, TypeScript-ը ի՞նչ է, compile-ը ալնում, չէ՞։ Ինչ որ compile-ը ալնում JavaScript-ի։ Բայց ինքը type safe-ա, ինչ որ տես բան, հա։ Իմ ասածը հենց այդ է, դու ձեռով էլ JavaScript չես գրել։ JavaScript-ը պրոստը ստեղծել են մարդիկ browser-ում ու հիմա ընկել են կրակը։ Բայց հիմա մարդիկ սկսել են compile-ով լեզվով գրել ինչ որ բան։ Այդ compile-ով լեզուն շատ efficient կոդ է սարքելու JavaScript-ի base-ով, որը ցնց նայել ես բան չես ճոգել, բայց ինքը center աշխատում է։ Բայց դու գրել ես կոդ compile-ը նոր type safe, ես practice-ները որ կոդ լինում վերցրած են։ Ոնց որ best practice-ներն են ամենտեղից։ Ինքը inspire արած համ Scala-ից, համ Java-ից, ամեն տեղից։ Այդ բանասն է, ինքը բանը, pastor-ը ոնց որ նոր syntax-ով անում ես, գրում ինքը compile-ը անում։ Այդ ինքը դառնա Java-ի bytecode։ Մենք JavaScript-ում էլ ասենք Babel կա, որ ասենք ինքը էլի էկմար script-ին է սարքում դամել։ Գործիք։ Բան չունեմ ասել։ Ես որ ված բան եմ ասում JavaScript-ի մասին, ասում եմ մաքուր JavaScript-ի մասին։ Որտե մաքուր JavaScript-ում դու կարաս ինչ ուզես անես ամեն ինչի հետ։ Եթե դու runtime-ում ես, դու կարաս մտնես պահիտակ մեթոդներ ավելացնես, այն հին մեթոդները ջնջես, այս օբյեկտին չգիտեմ մուտանտ սարքես, ինչ ասես կարաս անես։ Եթե ես մի հատ ģեր հնարավորություններ ատրած եմ JavaScript-ով, որը չսկսեմ էլի արդեն։ Չէ, եթե գլոբալ ասենք, այդ տեսակի մեծ power-ը եթե տալիս ա լեզուն, այդ power-ը պետք է խելամի ձևով օգտագործվի։